Ողջույն բոլորի ջողորդ ջան, աստված օրհնի ամենքիս, մեզ հերվից լսողներին Տեր օրհնի բոլորին, այսօր մեզ մոտ տոնական ժողով կլինի, Փառք Աստծուն այսօրվա համար, այսօր կնշենք Պենտեկոստեի օրը, տոնը, կամ Հոգեգալստի տոնը, իհարկե երկերով և խոսքով ավելին մարամասը կներկայացվի այս տոնի մասին, խնդրեմ ամենքիս միաբանվեն երկերին, մասնակցենք տիրոջ շնորհքով այդ օրհնությունը ավելին հասկանալու, ճանաչելու և ընդունելու համար։ Տերը օրհնի ամենքիս։ Առաջին երգը կերգենք եկեղեցու օրհներգը, Աստված երգը, և կխնդրեմ ոտքի վրա տիրոջ առջև կանգնենք և այս երգը երգենք։ Ստեցածներին հսկում է ամեն նոր,
ձեռքում եր հոգում էի նա, ամեն ստեղծված է եկին է դենա, ինձ ուրհերի ձեռքում եր հոգում էի նա, ամեն ստեղծված է եկին է դենա. Մարդության խոսքին դու ականչ դրել, երկիր երկիր սուր աստծուն հանպվել, ես մարդության խոսքին դու ականչ դրել, երկիր երկիր սուր աստծուն Տեր օրհնի բոլորիս, փառք մեր Տիրոջը։ Հաջորդ երգը կերգենք «Աստված խոստացավ մեզ փրկել» երգը։ Ովքեր ունեն եկեղեցու հավելվածը, այնտեղ երգարան բաժնում 61 համարի երգն է, կարող եք այդպես հետևել երգին։ Սիրում է,
Աստծո Սուրբ Երամիասնության անձերից մեկն է, Աստծուն հավասար և միշտ նույն դիրքում, կատարյալ Սուրբ է, երբեք չի փոխվում։ Եվ Հիսուս Քրիստոս Տերը նրանում իրենով փրկված մարդ է մկրտում։ Աստծո ողորմությամբ նոր երգ պետք է երգենք, այսպես է վերնագիրը, անձի տեղ անձ, Տեր օրհնի, հետևեք ուշադրության բառերին, մասնակցեք ժողովրդյան երգերին, Աստված օրհնի։ Yes, it is.
որ չեմ թողնի ձեզ կուղարկել Սուրբ Հոգին, ասեցի ես ձեզ, որ չեմ թողնի ձեզ կուղարկել Սուրբ Հոգին. Հիսուսը համարձվեց և հորաչում նստեց, Սուրբ Հոգին ուղարկեց, իրեններին մկրտեց. Հիսուսը համարձվեց և հորաչում նստեց, Սուրբ Հոգին ուղարկեց, իրենների Հաջորդ երգը կերգենք 19 համարի երգը, ով դուք ծարավներ եկեք ջրի մոտ։
աղոթքանենք, գոհանանք մեր Տիրոջից, աղոթքով էլ եւ օրհնություն խնդրենք ժողովի հետագա ընթացքի համար, խոսքի համար, որպեսզի կարողանանք լսել եւ հասկանալ։ Մենք գոհանում ենք, մեծարում ենք եւ փառավորում ենք քեզ, մեր Տեր, այս մեծ օժնությունների համար, որ խոստացել ես, այդ մեծ խոստումների համար, այսօրվա համար, որ հիշելու ենք քո այն մեծ օժնությունը, այն խոստումը, որ որոշել ես ամենքի համար, Տեր։ Խնդրում ենք, օրհնես բոլորիս, քո շնորհքը լինի ամենքիս հետ, որպեսզի կարողանանք քո խոսքը լսել, քո օժնությունը վերցնել, մեր սիրտը ուղիղ եւ պարզ լինի քո առջև, Տեր ջան։ Օրհնիր ամենքիս, Տեր, շնորհակալ ենք, Տեր, այսօրվա ամենքիս համար, քուր եղբայրներիս համար, հերվից լսողներիս համար, Տեր Աստված, քո պաշտպանությունը, օրհնությունը լինի ամբողջ ընթացքի համար, մեր մտքում քո օրհնությունը լինի, խոսող եղբորս, Տեր, քո համարձակությունն ու առաջնորդությունը, Տեր, ամեն բանում թող քո սուրբ անունը փառավորվի, հավիցյան, ամեն։ Ամեն, ինչպես որ աղոտ քարեցինք, թող Աստված օրհնի բոլորիս։ Այսօր առանձնացված հատուկ սենց ասած հավաքույթը, ժողովը, ինչպես Սուրբ Գիրքն է ասում, Սուրբ ժողով կասմա հայտարարեք։ Այո, այսօր կարևորագույն տոներից մեկն է նշվում, քրիստոնեական, որ ասվում է, անվանվում է Պենտեկոստե կամ Հոգեգալուստ։ Իհարկե դրա, ասենք, մեջ եղած սենց ասած օրհնությունները, Աստծո ծրագիրը, նպատակը, այս տոնը ինչի հետ է կապվում եւ ինչ նպատ Աստված ինչ իրականացրեց, որ այս տոնը տոնվում է, որովհետեւ Աստված բան է արել այդ հիմքով է տոնվում, ես ամեն ինչը կխոսվի, ես ուղղակի կուզեմ, որպեսզի ձեզ ներկայացնեմ այս տոնի արմատները եւ նաեւ ինչպես եղավ այս տոնը, ինչպես իրականացվեց։ Նախ տեսնում ենք, որ հինգտակարանում Աստված իր ժողովրդին, Աբրահամի սերունդ Իսրայել ժողովրդին կարևոր 3 տոներ էր սենց ասած տվել, պատվիրել, որ տարեց տարի, ամեն տարի դա կատարվեր։ Այդ 3 տոներից մեկը հենց Պենտեկոստեն էր։ Պենտեկոստեի տոնը, այո, 5 կտակարանից սենց ասած Քրիստոսից առաջ եղած ժամանակներից է գալիս։ Բայց իրականության մեջ դա իր ստվերն էր եւ նախապատկերն էր այն բուն տոնին, այն բուն, ասենց ասած, գործին, որ Աստված պիտի իրականացներ եւ դա պիտի դառնար մարդկության համար մեծ տոն։ Նա խոսենք այդ հին ուխտում եղած տոնի մասին։ Կուզեմ կարդամ ձեզ համար Ղևտացիների թղթից, նամակ կներեք, Ղևտացիների գրքից 9-րդ 23-րդ գլուխ 9-ից 22 խոսքերը, որտեղ Տերը խոսում է եւ պատվիրում է, որ ժողովուրդը այդ տոնը կատարի, Պենտեկոստեն։ Եվ այսպես է պատվերը, եւ Տերը խոսեց Մովսեսի հետ, խոսիր Իսրայելի որդիների հետ եւ ասիր նրանց. Երբ որ մտնես այն երկիրը, որ ձեզ պիտի տամ, եւ հնձեք նրա հունցքը, ձեր հունցքից մի երեխայի որա բերեք քահանայի մոտ, եւ նա տիրոջ առաջին երերացնելով մատուցե դրան, որ ձեզ համար ընդունելի լինի։ Քահանան շաբաթի հետևյալ օրը երերացնելով մատուցե այն։ Եվ ձեր որան մատուցած օրը ողջակեզի համար 1 տարեկան անարատգառ մատուցեք տիրոջը։ Եվ նրա հացի նվերը յուղով զանգված 2 տասնոր բարակ ալուրի լինի։ Անուշահատ պատարագ է տիրոջ համար, եւ նրա թափվելու նվերը հիմենի 4-րդ մասը գինի լինի։ Եվ մինչև այն օրը, որ ձեր Աստծո մատուցանեք ձեր պատարակը, հաց կամ հեղի կամ թարմ հասկեր չուտեք, ձեր ազգերի մեջ ձեր բոլոր բնակարաններում սա հավիտենական կանոն լինի։ Եվ շաբաթի հետևյալ օրիցը, որ դուք նվիրման որան բերեցիք, կատարյալ 7 շաբաթ համրեցեք ձեզ համար, մինչև 7-րդ շաբաթի հետևյալ օրը 50 օր համրեցեք, և նոր հացի նվեր մատուցեք տիրոջը։ Ձեր բնակարաններից երացնելու պատարակի համար 2 հաց բերեք, որ 2 տասանոր բարակ ալուրից լինի խմորված եւված։
սա երեխայի է տիրոջ համար։ Եվ այն հացի հետ 7 հատ 1 տարեկան անարատ գառներ եւ արճարներից 1 զվարակ եւ 2 խոր խոհ մատուցեք տիրոջը, որ հացի նվերների եւ թափելու նվերների հետ ողջակես անուշահոտ պատարակ լինի տիրոջ համար։ Եվ մեղքի պատարակի համար այծերից 1 նոխազ եւ խաղաղության զոհի համար 1 տարեկան 2 գառներ մատուցեք։ Եվ քահանան հացի հետ երերացնելու պատարակի համար 2 գառներ մատուցանի տիրոջ առաջին, նրանք սուրբ լինեն տիրոջ համար։ Եվ քահանայի համար։ Եվ հենց այն օրը քարոզեցեք ձեզ համար սուրբ ժողով լինի։ Ոչ մի ծառայության գործ չգործեք։ Սա հավիտենական կանոն լինի ձեր բոլոր բնակարաններում ձեր ազգերի մեջ։ Եվ երբ որ ձեր երկրի հունցքը հնձեք, հնձելիս քո արտի եզերքը մինչև վերջ չհնձես եւ հունցից ընկած հասկերը չժողվես, նրանք աղքատին եւ օտարականին թողնես։ Ես եմ ձեր Աստվածը։ Մենք տեսնում ենք սա ղևտացիներին, ասենք, ուղված գիրքա, ղևտացիները ծառայություն անողներ էին տիրոջ տաճարում, դրա համար հատկապես նրանց անելիքներ էստեղ շշտվում։ Բայց խոսվում է հետևյալի մասին։ Փաստացի հասկանում ենք հետևյալը, ժողովուրդ ջան։ Հենց որ զատիկը վերջանում է, զատիկի հաջորդ օրվանից սկսում են հաշվար կանել։ 7-ը լրիվ շաբաթ, ինչպես ասվեց, 7-ը լրիվ շաբաթի հաջորդ օրը, այսինքն 7 անգամ 7 49-ը, հաջորդը 50-րդ, չէ՞, 50-րդ օրը պիտի կատարային այս տոնը։ Ինչ էր կատարում, ինչի հետ էր կապված, վերջապես դա ուրախություն էր, ցնծություն էր Աստծո առաջին, գողություն ու շնորհակալություն էր առաստված, բայց դա ինչի հետ էր կապվում, հասկանում ենք։ Պարզ հստակ ասվեց, զատկից անմիջապես հետո սկսում էր հունցքը հաստորեն Իսրայելի մեջ, հացի հունցքը, ծորենի հունցքը, այսպես էր։ Եվ այն առաջին, ասում է, առաջի սենց մանգաղի այն առաջի բերան, ոնց որ ասած խուրձը, որ հնձելուց պիտի կվանարվի, էդի վերցնում, բերում են եւ բանը քահանան հատու կարողակարփով նվիրում էր տիրոջը։ Այդ հունցքը տևում էր փաստորեն, կարելի ասել, այդ 50 օրը։ Այդ 50 օրվա մեջ ժողովուրդը իր հացն էր հավաքում, բայց նաեւ պատվիրված է ժողովրդին, որ նոր հացից, նոր ծորենից, ասենք, հաց չպատրաստեր, չէր թույլատրվում։ Այդ տոնը կատարելուց հետո նոր թույլատրվում էր այդ նոր ծորենով հաց պատրաստել եւ հացից օգտվել։ Եվ տեսնում ենք փաստացի, սա կավ այս տոնը, որ ուրախություն էր, կապված էր հետեւյալ իրողության հետ, որ Աստված օրհնել էր այդ ժողովրդին եւ Աստված նրանց հաց էր շնորել։ Սա նաեւ անվանվում է շաբաթների տոն, բացի որ Պենտեկոստե 50-ի հետ կապված, Պենտեկոստե դա 50 բառի հետ կապված, Պենտե 5։ Բացի սա, դրանից կոչվում է շաբաթների տոն, կոչվում է հունցքի տոն, հացի տոն, այսպես անվանվում էր Իսրայելի մեջ, եւ սրանք, այո, սա կապվում էր այն բանի հետ, որ Աստված ողորմություն է արել, օրհնել է եւ այդ ժողովրդին հաց է տվել։ Նրանք ուրախանում են, ցնծում են, փառավորում են տիրոջը, գոհանում են տիրոջից։ Մեկ ուրիշ տեղ չեմ կարդա, ուղղակի եթե ուզում եք կարդաք, երկրորդ օրնաս 16-ի 9-ից 12-ում ավելի նշում է, թե ժողովուրդը ինչ էր անում։ Գրված է, որ ժողովուրդը գալիս էր Երուսաղեմ, պարտադիր ամեն արու, այսինքն արական սեռի ներկայացուցիչ պիտի ներկա գտնվեր Երուսաղեմում այդ տոնի ժամանակ, նրանք գալիս էին իրենց ընտանիքներով, նրանք ուրախանում էին, խնջուկ էին կազմակերպում, ոչ միայն իրենք, ասումա գրվածը, իր ոնց որ ասած մոտիկ որբի, որբևարի, աղքատի հետ միասին ղևտացուն էին բաժին տալիս, գալիս էին տիրոջ առաջին, իրենց նվերներն էին մատուցում, ինչպես լսեցին քահանաները զոհեր էին անում եւ տոն էր կատարում, սուրբ ժողով էր լինում, եւ այդ օրը պիտի չաշխատեին, տոնեին, ուրախանային, փառավորեին Աստծուն։ Փաստորեն տեսնում ենք, որ պատճառը, այդ ուրախության պատճառը հունցքն էր, հացն էր, որ Աստված նրանց տալիս է։ Եվ սա դրված էր կանոն, տարեց տարի սա իրականացնում էր ժողովուրդը։ Եվ ահա եկավ այն ժամանակ, այսինքն հասավ այն ժամանակ, երբ մեր Տեր Հիսուս Քրիստոսը երկրի վրա էր եւ մահվան մատնվեց մարդկության մեղքերի համար, եւ գիտեք, երրորդ օրը հարություն առավ, եւ այդ օրը, որ Տերը զոհաբերվեց, այդ օրը զատիկներ տոնում Իսրայել, հիշում եք,
Հենց ինքն էլ Տերը զատի կարեց եւ գնաց բռնվեց, չէ՞։ Եվ գիտեք, մեռավ, հարություն առավ, 40 օր երկրի վրա եղավ եւ հետո համբարձվավ երկինք։ Եվ տեսնում ենք, որ Տեր Հիսուս Քրիստոսը խոսում էր իր գնալուց առաջ, խոսում էր մի կարևոր իրադարձության, օրհնության մասին, որ Աստված որոշել էր իրականացնել, նախատեսված էր, վաղուցվանից մարգարեների միջոցով խոսված էր, եւ հիմա եկել է ժամանակը, որ դա պիտի իրականացներ Սուրբ Հոգով մկրտության օրհնությունը։ Եվ սա անմիջապես կապված էր Քրիստոսի խաչելության հետ, Քրիստոսի հաղթության հետ, խաչով մահով ու հարության հաղթության հետ, դրա համար մինչև որ Քրիստոս չգար, դա պիտի չկատարվեր։ Այդպես էր։ Եվ տեսնում ենք, որ այդ օրը, որ Տերը իրականացրեց, Աստված իրականացրեց այս օրհնությունը, մկրտեց իր ժողովրդին Սուրբ Հոգով, ներառեց, ընկղվեց, ասենց ասած, վերցրեց Սուրբ Հոգու էության մեջ, դա համընկավ ուղիղ այդ տոնի օրվանը։ Ժողովուրդը այդ օրը զատկից հետո 50-րդ օրն էր եւ տոնում էր Պենտեկոստեն, ինչպես որ Աստված պատվիրել էր։ Եվ մարդիկ կային, որ ասենք անգամ օտար երկրներից, որովհետեւ գիտեք, հրյաները սփռված էին աշխարհով մեկ, իրանց սփյուռքը ունեին, եւ պատվերի համաձայն բոլոր այդ տարբեր երկրներից, ինչպես ասված էր, ամեն արու Աստծո առաջին ներկայանա Երուսաղեմում, նրանք եկել էին Երուսաղեմ։ Այդ օրը Աստված կատարեց մկրտությունը, Սուրբ Հոգով մկրտությունը, Պենտեկոստեի օրը, եւ դա մի բացառիկ կարեւորագույն, ասենց ասած, իրադարձություն էր Աստծո ծրագրի համար, Աստծո ժողովրդի մեջ։ Եվ կուզեմ հիշեցնել Գործ Կառաքելոցից որոշ բաներ։ Գործ Կառաքելոց առաջի գլխից 1-ից 9-ում ասում է, խոսում է այն մասին, որ Տեր Հիսուս Քրիստոսը իր գնալուց առաջ, արդեն հարությունից առաջ էլ, հետո էլ անգամ խոսում էր այդ իրադարձության մասին, եւ անգամ կարևորեց Սուրբ Հոգով մկրտության արծը, որ իր աշակերտներին հատուկ պատվիրեց ուրիշ տեղ չգնալ, հավաքված մնալ, ոնց որ ասած, ոչինչ չձեռնարկել, սпасել, մինչեւ որ Աստված այդ փառավոր գործը կկատարի, Սուրբ Հոգով կմկրտի։ Եվ կարդում ենք առաջի գլխի Գործ Կառաքելոց առաջի խոսքից, առաջի պատմությունը արեով թեոփելի ամեն բանի համար, որ Հիսուսը սկսեց անել եւ սովորեցրել։ Մինչեւ այն օրը, որ Սուրբ Հոգու ձեռովը պատվեր տվավ իր ընտրված առաքյալներին եւ վերացավ, որոնց էլ իր չարչարանքից հետո կենթանի կանգնեցրեց շատ ապացույցներով, 40 օրվա միջոցով երևալով նրանց եւ Աստծո արքայության համար խոսելով, եւ նրանց միասին ժողված ժամանակ պատվեր էր տալիս նրանց Երուսաղեմից չհեռանալ, այլ սպասել հոր ավետիքին, որ ասեց, ինձանից լսեցի, որովհետեւ իրավի Հովանեսը իրավի ջրով մկրտեց, բայց դուք Սուրբ Հոգով կմկրտվեք, ոչ թե շատ օրեր սրանից հետո, այսինքն շատ երկար չեք սպասի, շատ կարճ ժամանակում կլինի դա։ Եւ նրանք մեկտեղ գալով հարցնում էին նրան եւ ասում, Տեր, այս ժամանակում ես կանգնեցնում Իսրայելի թագավորությունը։ Եվ նա ասաց նրանց, ձեր բանը չէ գիտենալ ժամերն ու ժամանակները, որ Հայրը իր իշխանությունում դրավ, բայց դուք զորություն կառնեք, երբ որ Հոգին ձեր վրա կգա, եւ ին վկաները կլնեք Երուսաղեմում, բոլոր Հրեաստանի եւ Սամարիայի մեջ, մինչեւ երկրի ծայրերը։ Եվ երբ որ այս ասես, նրանք նայելիս վերացավ եւ մի ամպ վերառավ նրանց աչքերից։ Բայց տեսնում ենք, Հովանես առաքյալն էլ շատ իր բան, ասենք, ավետարանում ներկայացնում, որ Տերը հատուկ խոսում էր իր գնալուց առաջ այդ ժամանակա նախորդող ժամանակներում, շատ, ասենց ասած, շատ կենտրոնանում էր, կանգնում էր այդ թեմայի վրա, որ ես գնում եմ, բայց Սուրբ Հոգին պիտի ուղարկեմ, եւ խոսում էր, թե Սուրբ Հոգին որ ուղարկի, ինչ պիտի կատարվի։ Այստեղ էլ տեսնում ենք, չգնաք, չցվրվեք, միասին եղեք, մեկտեղ եղեք, սպասեք, մինչև որ երկնքից զորությունը կհագնեք, Աստված ձեզ Սուրբ Հոգով կմկրտվի, մկրտի։ Եվ տեսնում ենք, ինչպես ասեցինք, դա կատարվեց Պենտեկոստեի օրը, այսինքն զատկից հետո 50-րդ օրը։ Կարդում եմ երկրորդ գլուխ առաջի խոսքից, այստեղ արդեն նկարագրվում է, ինչպես էր, ինչպես դա կատարվեց։ Հիշեցնում եմ, որ Սուրբ Գիրքը ներկայացնում է, որ 120
120 հոգու չափ մարդիկ էին հավաքված, Տիրոջ հավատացող մարդիկ, եւ այդ սպասումի մեջ էին։ Միասին էին, միաբան էին, իրար հետ էին եւ այդ սպասումի մեջ էին, որ Տերը խոստացել է եւ շուտով պիտի այդ օրհնությունը տա երկնքից։ Ասա, երբ որ Պենտեկոստեի օրերը լրացան, ամենքը միաբան մեկտեղ էին եւ հանկարծակի երկնքից մի հնչյուն եղավ, սաստիկ փչող քամուպես, եւ լցրեց բոլոր տունը, ուր նստած էին։ Եվ երևցան նրանց բաժանված լեզուներ ինչպես կրակիցը, եւ նստեց նրանց ամեն մեկի վրա։ Եվ ամենքը Սուրբ Հոգով լցվեցան եւ սկսեցին ուրիշ լեզուներով խոսել, ինչպես որ Հոգին նրանց խոսել էր տալիս։ Եվ Երուսաղեմում բնակված էին հրեաներ, աստվածավախ մարդիկ, երկնքի տակի ամեն ազգերից։ Եվ երբ որ այս ձայնը եղավ, բազմությունը եկավ մեկտեղ եւ կիտվեցավ, որովհետև ամեն մեկը լսում էր նրանց, որ իր լեզուով խոսում էին, եւ ամենքը հիանում ու զարմանում էին, եւ իրար ասում էին, չէ՞ որ ահա սրանք ամենքը, որ խոսում են, գալիլեացի են, եւ ինչպես մենք ամեն մեկս մեր լեզվով լսում ենք, որ նրանում ծնված ենք, Պարթևներ եւ Մարկ եւ Եղամացի եւ բնակողներ Միջագետքի, Հրեաստանի եւ Կապադովկիայի, Պոնտոսի եւ Ասիայի մեջ, Փրյուգիայի եւ Պամփիլիայի մեջ, Եգիպտոսում եւ Լիբիացիների կողմերում, Կյուրենիայի մոտ եւ Նորեգ Հռոմեացիներ, հրեաներ եւ նորահավատներ, Կրետացիներ եւ Արաբացիներ, լսում ենք, որ նրանք մեր լեզուներով Աստծո մեծամեծ բաներն են խոսում։ Եվ հիանում էին ամենքը, եւ զարմանում, եւ մեկը մյուսին ասում են, «Սա ինչ պիտի լինի»։ Իսկ ուրիշները ծաղր անելով ասում են, «Քաղցով արփած են»։ Եվ Պետրոսը վեր կացավ այն 12-ի հետ, իր ձայնը բարձրացրեց եւ նրանց հետ խոսեց. «Ով հրեաստանցի մարդիկ եւ ամենքդ, որ բնակված եք Երուսաղեմում, սա ձեզ հայտնի լինի եւ իմ խոսքերին ակաժ դրեք, որովհետեւ չէ թե ինչպես դուք եք կարծում, սրանք հարբած են, ոտեւ օրվա երրորդ ժամն է. Այլ սա հովել Մարգարեի ձեռով ասվածն է եւ կլինի հետին օրումը, ասում է Աստված, որ իմ հոգուցը կթափեմ ամեն մարմնի վրա, ձեր որդիները եւ ձեր աղջիկները եւ ձեր կմարգարյանան, եւ ձեր երիտասարդները տեսիլքներ կտեսնեն, եւ ձեր ծերերը երազներ կտեսնեն, եւ իմ ծառաների վրա, իմ աղախինների վրա այն օրումը իմ հոգուցը կթափեմ եւ կմարգարյանան, եւ նշան կտամ վերը երկնքումը, եւ նշաններ ներքևը երկրումը, արյուն եւ կրակ եւ ծխի մառախուղ, արիգակը խավար կդառնա եւ լուսինը արյուն, Տիրոջ մեծ եւ երևելի օրը դեռ չեկած, եւ կլինի ամենով, որ Տիրոջ անունը կկանչե եւ կփրկվե. Ով իսրայելցի մարդիկ, այս խոսքերը լսեցեք. Հիսուս Նազովրեցին, այն մարդը, որ Աստվածանից ցույց տրվեցավ ձեզանում զորություններով եւ հրաշքներով եւ նշաններով, որ Աստված նրա ձեռով արած ձեր միջումը, ինչպես դուք էլ գիտեք, նրան, որ Աստված սահմանված խորհրդով եւ կանխագիտությունով մատնված էր, առակ անօրենների ձեռքով փայտի վրա բևեռված սպանեցիք, որին Աստված հարություն տվավ մահի ցավերը լուծելով, որովհետև կարելի չէ, որ նա բռնվի նրանից։ Վասնզի Դավիթն ասում է նրա համար. «Առաջուս տեսնում է Տիրոջ ամեն ժամանակ իմ առաջին, որ իմ աշկողմն է, որ չսասանիմ. Սրա համար իմ սիրտը ուրախ եղավ, և լեզուս ցնծացավ, և իմ մարմինն էլ հուսով կբնակվե, որովհետև իմ անձս չես թողնի գերեզմանումը, և ոչ էլ քո սուրբին ապականություն տեսնել կտաս. Կյանքի ճանապարհները ճանաչեցրիր ինձ, քո երեսի ուրախությունով կլսնես ինձ. Մարդիկ եղբայրք, պետք է համարձակությամբ ասեմ ձեզ, Դավիթ Նահապետի համար, թե նա մեռավ էլ, թաղվեց էլ, և նրա գերեզմանը մինչև այսօր մեր միջումն է. Իսկ որովհետև մարգարե էր և գիտեր Աստծո երդումով, գիտեր, որ Աստված երդումով երդվավ նրան, որ նրա երանքի պտղիցը մարմնի կողմանե հարուցանե Քրիստոսին նրա աթոռի վրա նստեցնելու համար, առաջուց իմացած խոսեց Քրիստոսի հարության համար, թե նրա անձը գերեզմանում չթողնվեցավ, ոչ էլ նրա մարմինը ապականություն տեսավ. Սույն այն Հիսուսին Աստված հարություն տվավ, որի վկաներն ենք մենք ամենքս, արդ Աստծո աչով բարձրացած և Սուրբ Հոգու խոստմունքը հորիցը առած, թափեց այն, որ դուք հիմա տեսնում և լսում եք, որովհետև ոչ թե Դավիթը վեր ելավ երկինք, բայց ինքն ասում է. «Տերն իմ Տիրոջն ասեց. Իմ աչքովը նստի, մինչև քո թշնամիները քո ոտքերի պատվանդան դնեմ. Հիմա ստույգ գիտենաք Իսրայելի բոլոր տունը, որ Աստված նրան Տեր և օծյալ արավ, սույն այն Հիսուսին, որին դուք խաչեցիք»։ Եվ երբ որ այս լսեցին, իրենց սրտերում զղճացին և ասեցին Պետրոսին և մյուս առաքյալներին.
Ինչ անենք, մարդիկ եղբայրք։ Պետրոսն էլ նրանց ասեց. Ապաշխարեցեք եւ ձեզանից ամեն մեկը մկրտվի Հիսուս Քրիստոսի անունով մեղքերի թողության համար եւ Սուրբ Հոգու պարգևը կընդունեք, որովհետեւ ձեզ եւ ձեր որդկանց համար է այս խոսմունքը եւ այն ամեն հեռավորների համար, որոնց մեր Տեր Աստվածը կկանչի։ Եվ ուրիշ շատ խոսքերով վկայություն էր դնում եւ հորդորում էր, հորդորում եւ ասում. Ազատվեցեք այս քյուր ազգից։ Եվ նրանք, որ նրա խոսքը հոժարությամբ ընդունեցին, մկրտվեցան, եւ այն օրը 3000-ի չափ հոգի ավելացան, եւ միշտ հետեւում էին առաքյալների վարդապետությանը եւ հաղորդությանը եւ հաց կտրելին եւ աղոթքներին։ Այո, ամեն անձի վրա վախ եկավ, շատ հրաշներ եւ նշաններ էին գործում առաքյալների ձեռով, եւ բոլոր հավատացյալները իրար հետ մեկտեղ էին եւ ամեն բան հասարակած ունեին, եւ ապրանքները եւ բոլոր բաները ծախում էին եւ բաշխում էին այն ամենին, ում ինչի, ինչ բանի որ պետք էր լինում։ Ամեն օր միաբանությամբ տաճարում էին լինում եւ հաց էին կտրում տներում եւ ուրախությունով ու սրտի միամուծությունով կերակուր էին ուտում։ Աստծուն օրհնում էին, բոլոր ժողովրդի առաջ շնորհք ունեին, եւ Տերը ամեն օր փրկվածներին ավելացնում էր եկեղեցու հետ։ Ուրեմն սա նկարագրվեց, ինչպես եղավ այդ օրը։ Խոսում են նրա մասին, որ նրանք մեկտեղ երբ որ հավաքված էին, այդ 120-ը, մեծ ուժեղ քամու ձայն, այն աշճան ուժեղ բարձր, որ հասկացում է, որ շրջապատում եղած ժողովուրդը, որ այդ տանը մոտ էին, որտեղ որ հավաքվել էին տիրոջ աշակերտները, այդ ժողովուրդն էլ լսեց, ոտև այդ ձայնը լսելով նրանք եկան այդ տեղը, թե ես ինչ կատարվեց, այս ինչ ձայն էր։ Եվ այդ ձայնի հետ միասին ասում է, ինչ եղան, կրակի բաժանված լեզուներ երևացավ և նստեց ամեն մեկի վրա, այդտեղ գտնվողների, տան մեջ եղածներին, և նրանք Սուրբ Հոգով մկրտվեցին, և դրա արտահայտումը Սուրբ Հոգով օտար լեզվով խոսելն էր, որը զարմացրեց այդ լսողներին, որովհետև նրանք հասկանում են, այս մարդիկ գալիլեացի են, բայց տարբեր տեսակ ազգերի լեզուներով խոսում են, և այդ խոսքը Աստծուն փառավորող, մեծարող խոսք էր։ Եվ տեսնում ենք, Պետրոս առաքյալը բարձրացավ և բացատրություն տվեց նրանց, խոսեց հետևյալ իրականության մասին, որ այս ինչ որ հիմա տեսնում եք, սա Աստծուց խոստացված խոստում էր։ Մեջ բերեց հովել մարգարեի խոսքը, որ Աստված հովելի միջոցով խոսել էր, որ ես պիտի իմ հոգին թափեմ ամեն մարմնի վրա, և այդ հոգին թափելու, սենց ասած, և ասենք հետևանքը թողած, արդյունքը, և նաև դրա երևացող կոմնա ներկայացնում, նրանք պիտի մարգարյանան, նրանք պիտի խոսեն օտար լեզուներով, պիտի խոսեն, պիտի փառավորեն Աստծուն։ Եվ նաև ներկայացրեց, որ այս իրականացնողը, սա իրականացնողը, Սուրբ Հոգով մկրտողը, հենց այն Քրիստոսն է, այն Հիսուսն է, նազովրեցին Քրիստոսը, որին դուք առաք ու խաչեցիք, բայց Աստված նրան հարություն տվեց, բարձրացրեց, իր աջ կողմը նստեցրեց, և ահա Քրիստոսը խոստմունքը առավ հորից, և ինչպես որ խոստացել էր, իրականացրեց դա, Սուրբ Հոգին ուղարկեց, և դուք տեսնում եք, որպես վկաներ, որ Սուրբ Հոգին ուղարկված է իրոք, այսինքն դա ապացույց է նաև Քրիստոսի հարության։ Եվ տեսնում ենք հետևյալ իրականությունը նաև, որ այդ օրը ոչ միայն Աստված Սուրբ Հոգու մկրտությունը իրականացրեց Քրիստոսը, այլ նաև այդ օրը Քրիստոսը իր եկեղեցին հաստատեց։ Այդ օրը նշվում է նաև այս օրը, նշվում է նաև եկեղեցու ծնունդը, եկեղեցին, որ աստվածային կառույց է, երկնային կառույց է երկրի վրա, եկեղեցին, որ դա տիրոջ հավաքական ժողովուրդն են, Քրիստոսին հավատացող միաբանված ժողովուրդ, աշխարից առանձնացված Աստծո համար հատուկ Աստծո ծրագրերի համար։ Մենք էլ ենք, չէ՞ գրում, մեր եկեղեցին դարձավ 1989 տարեկան, այո, և դա այսօրն է նշում այդ տոնը, այդ տոնակատարությունը, և ինչպես է երևում, օրինակ, որ դա իրոք այդ օրը եկեղեցին ծնվեց, նախ մինչև այդ տեսնում ենք, Տեր Հիսուս Քրիստոսը խոսում էր իր եկեղեցու մասին, որ պիտի իմ եկեղեցին կառուցեմ, բայց երկրի վրա եղած ժամանակ ասում է դրա մասին, Մատթեոս 16-րդ գլուխ 18 խոսքը, և ես իմ եկեղեցին կկառուցեմ այդ վեմի վրա, և դժոխքի դռները ինչ չեն հաղթի, բայց մա կկառուցեմ, այսինքն երկրի վրա եղած ժամանակում դեռևս եկեղեցին չէր կառուցված։
Ինչու՞, որտեղ եկեղեցին դա Քրիստոսի մարմինն է։ Քրիստոսի հոգևոր մարմինն է։ Եկեղեցին դա Տիրոջ ժողովուրդն է, հավաքական միաբանված, որոնք համարվելու են Տիրոջ մարմին, որոնք մարմնի նման է, սովորական ֆիզիկական մարմինը լավ օրինակա, որ հասկանանք։ Այս մարմնի մեջ բոլոր անդամները, նախ նրանք մեկացած են, ամեն մեկը տարբեր անդամներ են, ձեր, գլուխ, ոտ, ներքին օրգաններ, երակներ եւ այլն, բայց դրանք մեկ են կազմում են մեկ մարմին, եւ ամեն մեկը իր յուրահատուկ տեղն ու ֆունկցիան, գործառույթ ունի մարմնի մեջ։ Պարապ անդամ չկա, անպետք անդամ չկա, մարմինը միասնականության մեջ է, ամեն մեկը միասնական ձուլված։ Նմանապես Քրիստոսի Պենտեկոստե օրը Աստված փաստացի այդ ժողովրդին մարմին դարձրեց, եկեղեցի իր տունը դարձրեց, տաճար դարձրեց, ամեն մեկին, ուշացում դարձրեցիք, հովելից որ բերես, Պետրոս առաքյալը հովելի մարգարությունից, այնտեղ այսպիսի բան ասվեց, Աստծո խոստում է այսպիսին էր, իմ հոգին պիտի թափեմ ամեն մարմնի վրա, եւ խոսում է պարգևների մասին, որ պիտի պարգևներ տամ բոլորին, բոլորին, ամենքին, այսինքն տեսնում ես, ասում է, աղջիկները, տղաները, ծերերը, երիտասարդները, ծառաները, աղախինները, բոլորին թվարկում են, նրանք բոլորը պիտի, ասենց ասած, ստանան մարմնի համապատասխան, ասենց, անդամի կարողություն, զորություն, իմաստություն, պարգև, այսինքն ամեն մեկը պիտի լինի այդ մարմնի որոշակի անդամ, իսկ ամեն անդամ մարմնի իր հատուկ, ասենց ասած, գործառույթը եւ շնորհքն ունի, եւ Տերը այդ օրը հենց այդպես արեց իր ժողովրդին, այդ մեկության մեջ, միասնության մեջ բերեց, եւ Քրիստոսի մարմինը եղավ այդ ժողովուրդը միասնաբար, եւ արդեն շարունակության մեջ, որ տեսնում եք, Տերը ասում է, ավելացրեց նրանց վրա, այսինքն այդ 120-ը հենց այդ եկեղեցին ծնվեց նրանցից, հետագայում նրանց վրա 3000 ավելացրեց, հետագայում 5000 եւ այդպես շարունակ, ասում է, եկեղեցու վրա ավելացրեց, այսինքն խոսում է արդեն եղած ծնված եկեղեցու մասին, այսպես է, այսինքն այսօր նաեւ Տեր Իսուս Քրիստոսի եկեղեցու ծննդյան տոնն է, ծնունդ ենք նշում, ծնունդը շնորհավոր եկեղեցի, ովքեր այդ եկեղեցու, ասենց ասած, մեջ են հաստատված, նրանց համար սա պիտի լինի, այո, մեծ տոն, այսօր Տերը մի կարևոր իրադարձություն իրականացրեց, եկեղեցի ծնունդ տվեց, այսպես է, եւ իրականության մեջ, որ նայես, դա շատ կարևոր, ասենց ասած, Աստծո ծրագրի մի մաս էր, որ Աստված որոշեց իր որդին, որդու համար մարմին ստեղծի, կամ մեկացնի կին ստեղծի իրա որդու համար, Աստծո, կամ ուրիշ խոսքով ասում է Աստծո տաճար, ուրեմն սա էր, որ ասենք իրա կատարվեց այդ օրը, այսպես եղավ դա, եւ բայց դրա մեջ եղած ասենց ասած օրհնությունների մասին, Աստծո ծրագրերի նպատակների մասին, որ Աստված Սուրբ Հոգով մկրտելով ինչ նպատակներ էր հետապնդում եւ իրականացրեց, դրա մասին եղբայրը կխոսի, ես ուզեցի ուղղակի հիշեցնեմ, ինչպես դա եղավ եւ որն էր դրա նախորդող, ասենց ասած, պատմությունը Պենտեկոստեն, որ կկատարում է մինչև նաև այդ օրը, բայց բուն, ոնց որ ասած, Աստծո ծրագիր իրականացավ Քրիստոսի միջոցով, Քրիստոսը հաղթեց մեղքին ու մահին, Քրիստոսը հարություն առավ եւ իր դիրքից, ասենց ասած, այդ հաղթության դիրքից հաղթության զորության հոգին տվեց իր ժողովրդին, առավ նրա մեջ, որպեսզի իր ժողովուրդը իր հաղթության հոգով ապրի, ասեց, զորություն կառնեք եւ իմ ինչ վկաները կլինեք, այսինքն հաղթող վկաներ, զորավոր վկաներ, իմաստուն վկաներ, շնորհքով լցված, աստվածային հոգով առաջնորդվող, Աստծո հոգու մեջ առնված, Տերը օրհնի ձեզ, ովքեր որ մկրտված են հենց այդպես Տիրոջ նպատակների մեջ գնան, ովքեր մկրտված չեն Սուրբ Հոգով, փափագեք Տերը ամենքի համար, ասում է, ամենքի, աղոթք անենք։ Օրհնյա լինի քո անունը, Փառավոր ու Սուրբ Աստված, մեր Հայր, շնորհակալ ենք, գոհանում ենք, փառք ենք տալիս, որովհետև իրոք փառավոր ու պատվական են քո բոլոր գործերը, գոհանում ենք քեզանից Քրիստոս Հիսուս, որ մեր համար, մարդկության մեղքերի համար մեռար, և երրորդ օրը հաղթելով մահին հարություն առար,
որ երկինք բարձրացար, որ աչք նստեցիր աշխոմը եւ Սուրբ Հոգին ուղարկեցիր քո ժողովրդի համար։ Օրհնեցիր քո ժողովրդին առնելով Սուրբ Հոգու ներկայության էության մեջ։ Ոչ միայն բնակվեց Սուրբ Հոգին քո ժողովրդի մեջ վերստին ծննդով, այլ քո ժողովուրդն էլ ամենքս առնվեցինք քո Սուրբ Հոգու ներկայության մեջ, որպեսզի մեկ լինենք կատարելապես, օրհնյա լինի քո անունը Տեր։ Շնորհակալ ենք այս փառավոր պարգևի համար, օրհնիր քո ժողովրդին, որ ամենք այս պարգևի մեջ գտնվեն, այս պարգևը ստանան, որտեղ դու ամենքի համար ես որոշել։ Օրհնիր քո ժողովրդին Տեր, որպեսզի այսօր քո օրհնությունը շատերը վայելեն, այս պատրաստած օրհնությունը, պատրաստիր ամեն սրտեր, բժշկիր ամեն անհավատությունից, ներիր ամեն մեղք ու չարություն, եւ օրհնիր, որպեսզի այսօր քո ժողովուրդը քո որոշած պարգևը ընդունի, Տեր, քո նվերը ընդունի, անունիդ փառք հավիտյան, ամեն։ Տեր օրհնի բոլորիս, կերքենք նոր երգերից ժողովուրդ Աստծո։ Տարբեր ասկերից,
արյունով գնված, Աստծո որդին է նրա զոդ արձած, տարբեր անսկերից նարաշկի ժողով, տարբեր անսկերից բաց մեկ ժողովուր, տարբեր անսկերից արյունով գնված, Աստծո որդին է նրա զոդ արձած. Չերմացի հեծած ասկով զորավով, հավատարի մեր զորապետ հաղթով, իր ժողով ուրտեր իրեն հետևով, հավատարի մեր նրա խոսքերով, Կերից հրաշկի ժողով, տարբեր անսկերից բաց մեկ ժողովուր, տարբեր անսկերից արյունով գնված, Աստծո որդին է նրան զոդ արձած, տարբեր անսկերից հրաշկի ժողով, տարբեր անսկերից բաց մեկ ժողովուր, տարբեր անսկերից արյունով գնված, Քրիստոսին դարձած մարդկանց խումբն է, փրկված և սրբագործված, որ հասնեն նրանք մեծ նպատակին, նմանվեն Աստծուն իր սուրբ պատկերին, որ ամեն դարում Հիսուս վկայեն և ավետարանը մարդկանց քարոզեն, հավատացողին ջրով մկրտեն ու տերունական ընթրիք կատարեն։ Երկենք եկեղեցի երկը կերկենք, երրորդ համարի երկն է երկարանով ժողովուրդը։
մարդկանց ժողով հավերժական, բերնեք երդել քո հապագան, հոժար կամքո դարձի եկած, դեպի քո անրարիչ աստված, Քրիստոս Տերը քեզ շատ սիրեց, իր արյունով նա քեզ գնեց, անթիվ մեղքերը նա սրբեց, և աստծո տաճար դարձրեց. Եկեղեցի, եկեղեցի, անձերակեր տուն արարչի, Հիսուսն է քո հիմնադիրը, նույն ինքը քո հիմքն ու դերը. Եկեղեցի, եկեղեցի, անձերակեր տուն արարչի, Հիսուսն է քո հիմնադիրը, նույն ինքը քո հիմքն ու դերը. Նա փրկեց քեզ դատաստանից, հավերժական գործանումից, սեփական դերդ նա եր, և հավիտյան քեզ կպահեր. Դու Քրիստոսի մարմին և հաս, նրա խոսքից չհեռանաս, նա քո գլուխն է, իմացիր, հոզան եղ, հոնար եղի. Եկեղեցի, եկեղեցի, անձերակետ դու նրա աչքի, Հիսուսն է քո հիմնադիրը, նույն ինքը քո հիմքն ու դերը. Եկեղեցի, եկեղեցի, անձերակետ դու նրա աչքի, Հիսուսն է քո հիմնադիրը, նույն ինքը քո հիմքն ու դերը. Աստվածային ճշմարտության քարոզ իր դու խաղաղություն, ավետարան արքայության ուսուցանիր Աստծո կամքը, որ հաստատվի արդար կյանքը, որ փրկվեն մարդիկ մահից, հավերժական դարդանջյանքից. Եկեղեցի, եկեղեցի, անձերակետ դու նրա աչքի, Հիսուսն է քո հիմնադիրը, նույն ինքը քո հիմքն ու դերը. Եկեղեցի, եկեղեցի, անձերակետ դու նրա աչքի, Հիսուսն է քո հիմնադիրը, նույն ինքը քո հիմքն ու դերը. Քեզ համար է նոր երկինքը, Եդեմից լավ նոր երկիրը, ուր չես սովի, չես սարավի, ձուկ չես անի, չես տարաբի. Նա կսարքի արցունքները, և կամոքի ողջսավերը, էլ չի լինի անգութ մահը, կտեսնես դիրոջ գահը. Եկեղեցի, եկեղեցի, անձերակերտ դու նրա աչքի, Հիսուսն է քո հիմնադիրը, նույն ինքը քո հիմքն ու դերը. Եկեղեցի, եկեղեցի, անձերակերտ դու նրա աչքի, Հիսուսն է քո հիմնադիրը, նույն ինքը քո հիմքն ու դերը.
Հաջորդ երգը կերգենք 88 համարի երգը։ Այս երգը նորովի կներկայացնենք այսօր ձեզ, կարող եք հետևել Աստված օրհնին։ Իր սուրբոգով մեր տաճարում, ծարաված կեզ ենք սպասում, վար իր սիրտա մեր կոգարակով, ադ իր ընցրում ես կոգով։ Իր սուրբոգով մեր տաճարում, ծարաված կեզ ենք սպասում, վար իր սիրտա մեր կոգարակով, ադ իր ընցրում ես կոգով։
Քրդերեն լեզվով կերկենք, քրդերեն երգանով 17 համարի երգն է։ ببخشینم مینا عیسی
رهی بیروز علی من بگه از هزبکم مینا ایسا رهی بیروز علی من بگه از هزبکم مینا ایسا هزبکم هزبکم از هزبکم مینا ایسا هزبکم هزبکم از هزبکم مینا ایسا از هزبکم مینا ایسا Աստված օրհնի բոլորի ժողովուրդ ջան, կանգնենք աղոթքի, խնդրենք Աստված օրհնի ժողովի մնացած ընթացքնել։ Սրտանս փառավորում եւ մեծարում ենք մեր Տեր Հիսուս Քրիստոս, քեզ Տեր, շնորհակալություն հայտնելով, գոհություն հայտնելով Տեր Աստված այս մեծ հնարավորության համար, որ քո ժողովրդին պարգևեցիր մեկտեղ հավաքվելու այս տոնական օրին մասնակցելու Տեր եւ քո օրհնությունները վայելելու Տեր Աստված։ Շնորհակալ ենք քո բոլոր պարգևների համար, օրհնությունների համար, որ առատապես Տեր քո ժողովրդի վրա ես Տեր դու տափում Տեր։ Գործնություն տենք ընտրում ժողովի մնացած ընթացքի համար։ Օրհնի մեզ Տեր, որ ավելի ծարավով եւ փափագով մոտենանք Տեր քո խոսքին, կարողանանք ուշադրությամբ լսել եւ լսած խոսքից միտք առնել։ Մեր միլազեղբոր համարել ենք աղոթքանում միասին Տեր, որ դու օրհնես մեր եղբորը, ել ավելի զորացնես Տեր քո Սուրբ Հոգով առաջնորդես եւ ամեն բանի մեջ Տեր Աստված, դու փառավորվես, մեծարվես հավիտյանս հավիտենից։ Ամեն։ Աստված ձեզ օրհնի։ Տիրոջ ողորմությամբ, այո, Տեր իր եկեղեցին աճեցրեց, հասցրեց արդեն 1989 տարեկան է եւ Տիրոջ մոտ ամբողջ հաշվարկածը, չգիտենք դեռ քանի տարի եկեղեցին այս երկրի վրա կլինի, բայց գիտեք ամեն րոպե անգամ Տիրոջ ծրագրի մեջ։ Ինչպես այսօր Աստված ձեզ օրհնի։ Ուրեմն ներկայացվեց Սուրբ Հոգու մկրտության պատմությունը, որ մինչև այդ չէր եղել, որտեղ Սուրբ Հոգու մկրտությունը Տեր Հիսուսի խաչելությունից, համարձումից հետո պետք է լիներ։ Տերը խաչվեց, հարություն առավ, 40-րդ օրը համբարձվեց, 10 օր համբարձումից հետո Սուրբ Հոգու մկրտությունը տեղի ունեցավ, այսինքն 50 օր։ Եվ մեր ժամանակաշրջանը իհարկե սկսվում է Տեր Հիսուս Քրիստոսի ծնունդից, որ Տերը ծնվեց երկրի վրա, նոր ժամանակաշրջան սկսվեց։ Մենք ապրում ենք նոր ժամանակների մեջ, այսինքն 1989 տարի նոր ժամանակաշրջան է Տիրոջ եկեղեցու համար, սակայն 2022 տարի մոտավորապես, որտեղ մարդիկ իշխոտեղ հնարավոր է խառնած լինեն մեկ քանի տարի, իրականության մեջ չգիտենք կոնկրետ 2022 տարի առաջ է ծնվել Տերը, թե գուցե 23 կամ 21, որտեղ հնարավոր է եւ հենց ճիշտ էլ հաշվել են, չեմ անում, բայց մոտավորապես Տիրոջ ծնունդը տեղի ունեցավ 2022 տարի առաջ։ Համենայն դեպս նա ծնունդով հաշվում է մեր նոր ժամանակաշրջանը եւ այդ նոր ժամանակաշրջանը շուտով պիտի վերջանա։ Մեկ ուրիշ ժամանակ պետք է սկսվի Քրիստոսի գալուց հետո։ Տերը ձեզ օրհնի։ Ուրեմն եղբարը ներկայացրեց, որ
Սուրբ Հոգով մկրտողը Քրիստոսն է, այո, եւ Քրիստոսը ինքը խոսեց դրա մասին, Սուրբ Գրքերը խոսել են դրա մասին, ուրիշ մեկը չի կարող մկրտել Սուրբ Հոգով, հնարավոր է, մենք աղոթքան ենք խնդրենք Աստծուն, Աստված մկրտի, այսինքն Հիսուսը մկրտի, սակայն չի նշանակում, որ մենք աղոթք ենք անում, մկրտություն է կատարվում, իբր մենք ենք անում, այդպես չի, մկրտողը Տեր Հիսուսն է, ուրիշ ոչ ոք, անգամ Աստված, Հայր Աստված այդ գործը հանձնել է Տեր Հիսուսին, հիմա մենք կարդանք այդ հատվածներից, ուրեմն Մարկոսի 1:8-ում Հովանեսի մոտ եկան, իհարկե Հովանեսը ուշացում դարձեք Աստծո հատուկ մարգարեն էր և ասեց կանանց ծնվածների մեջ ամենամեծն է, անգամ ամենամեծ մարգարեն է, պատկերացնում եք շատ ժամանակ մարդիկ, որ հրաշք նշաններով են տարված, գիտեն ում ձեռով շատ հրաշք նշան եղավ, նա է մեծը, օրինակ գուցե Մովսեսը կամ Եղիան կամ Եղիսեն կամ մեկ ուրիշը, բայց Տեր Հիսուսը ինքը վկայեց, որ նրանից մեծ ոչ մեկ չի եղել. Երբ որ մարդիկ շփոթում են, կարծում են, թե Հովանես Մկրտչի գուցե Մեսիան է, Քրիստոսն է հարցրի նրանից, դու ես Մեսիան, բայց նա պատասխանեց, ես ձեզ ջրով եմ մկրտում, բայց նա Սուրբ Հոգով կմկրտի ձեզ, որտեղ ինձանից մեկ է կար, որ ինձանից հետո է գալիս, բայց ինձանից առաջ կար, որին դուք դեռ չեք ճանաչում, նա է Սուրբ Հոգով մկրտող, այսինքն Հիսուսի համար ասեց, և իհարկե մեկ ուրիշ տեղում նորից վկայություն կա Տիրոշ առաքյաների կողմից, արդեն Տերը խաչվել, հարություն էր առել, 40 օր ման էր եկել աշակերտների հետ և սովորեցրել էր, հիշեցրել էր, նրանց աչքի առաջ համբարձրել էր ըստ վկայության 500 մարդուց ավելի դիտողներ կային, որ տեսան Քրիստոսը երկինք համբարձրեց և հրեշտակներ անգամ վկայեցի ոչ թե միայն մարդիկ, որ այն Հիսուսը, որին տեսակ երկինք գնալուց, նա այդպես էլ կգա երկինքից հետ կգա, և դրանից հետո երբ որ տեղի ունեցավ Սուրբ Հոգով մկրտությունը, Պետրոս առաքյալը Գործ առաքյալից 2-րդ գլխի 32-33-րդ խոսքերում այսպես ասում, Սույն, այսինքն այն Հիսուսը, վերում ասում է, դուք մատնեցիք, սպանեցիք, ամբողջ պատմությունը չեմ կարդում, խոսքը Պետրոսի, բայց ասում են, Աստված հարություն տվեց նրան, որի վկաներն ենք մենք ամենքս, արդ Աստծո աչով բարձրացած Սուրբ Հոգու խոստումը հորից առած թափեց այս, որ դուք հիմա տեսնում եք. Այսինքն այն Հիսուսը, որ մահացել էր, որին դուք սպանեցիք, խաչի վրա թաղված, երրորդ օրը հարություն առավ և ասում է, Աստծո աչով վերև բարձրացավ և այս պարգևը հորից առած, այսինքն Հայրը թեկուս տալիս է, բայց Հիսուսի ձեռքով կատարվեց, ինքը հորից վերցրեց, և այս օրհնությունը թափեց, մկրտությունը կատարեց, ինչպես որ դուք տեսնում եք, նկարում էլ կա, որ մոտավորապես նկարել են նկարիչները, որ ասում են կրակի լեզուներ իջան ամենքի վրա, և ում վրա որ իջավ, նրանք սկսեցին օտար լեզուներով խոսել, այսինքն մկրտվեցին, դրա համար նորից 2-րդ վկայությունը ասում է, Հիսուսը ուղարկեց այս, Հիսուսը երկնքում է, և հետագայում իհարկե շարունակվեց, ինչպես ասվեց, եկեղեցու վրա ավելանալ, սակայն մի կարևոր հատված էլ կա, որ պետք է հիմա խոսեմ ձեզ հետ ընթացքում, նորից Տերը ինքը մինչև խաչվել է, նորից խոսել էր այս մասին, Ղուկասի 24:49-ում Տերը խոսում է Սուրբ Հոգու գալու մասին, և 40-ում այսպես ասում, ահա ես իմ հոր խոստումքը կուղարկեմ ձեզ վրա, դուք էլ նստեցեք Երուսաղեմ քաղաքում մինչև վերևից զորություն կառնեք,
Ասենք Տերը դեռ չէր խաչվել, չէր մահացել, երկինք չէր համբավսել, բայց խոսել էր, որ այս բաները կկատարվի, երբ որ ես բարձրանամ, ձեզ կուղարկեմ Սուրբ Հոգին։ Եվ ինչպես որ առաքյալ արդեն ասեց, բարձրացավ հոր աջով, այսինքն աջը սիմվոլիկ է հոր զորության, հոր, ասենք ասած, որ ասում են, նրան հավանեցի հայրը ջրով մկրտվելու ժամանակ Հովհաննեսի մոտ Հիսուսի համար ասեց, ահա իմ սիրելի որդին, որին ես հավանել եմ, իր հավանածը, իր սիրած որդին, իր զորության որդին, Աստծո հաճությամբ, Աստծո զորությամբ բարձրացավ երկինք և այս կատարեց։ Այսինքն, ինչ է նշանակում, որ այս մկրտությունը Տեր Հիսուսն է կատարում և սա, իհարկե, ինչ է նշանակում, որ սա Հիսուս Քրիստոսի հարության ապացույցն է։ Եթե Քրիստոսը հարություն չառներ, մկրտություն տեղի չէր ունենա։ Այսինքն մեր ուշադրին այն, Աստծո ծրագրի մեջ, շատ ժամանակ մենք, ասենք, պատահում ենք, կիսատ ենք նայում, քիչ ենք նայում, մտածում ենք, այո, Աստված ծրագրել էր, որպեսի Հիսուսը խաչվի, մեղքերի թողություն պատրաստի, բայց Աստծո ծրագրի մեջ միայն դա չէր, շարունակություն գոյություններ, որ իրեն հավատացողներին, իրեն եկողներին, իրեն ընդունողներին մկրտի Սուրբ Հոգով, այս ծրագիրը։ Այսինքն ուշադրություն դարձեք, Քրիստոսի խաչը, հարությունը ինչքան կարևոր էր, եթե Քրիստոսը չգար, չխաչվեր, ոչ ոք մեղքերի թողություն չեն ունենա։ Եթե մեղքերի թողություն չկա, չկա նաև փրկություն։ Շատ կարևոր գործ կատարեց։ Նաև եթե Քրիստոսը խաչված չլիներ, հարություն առաջ չլիներ, Սուրբ Հոգով մկրտություն էլ տեղի չէր ունենա, ոչ թե միայն փրկություն չէր լինի, նաև մկրտություն էլ տեղի չէր ունենա։ Հիմա մենք այդ մկրտության շուրջ կնայինք որոշ, ասենք, նպատակներ, որոշ հետևանքներ, որ ինչ է կատարվում, երբ որ մարդը մկրտում է Սուրբ Հոգով։ Ուրեմն երկրորդ բաժինը, ոչ թե ասենք շարունակությունը ավելի կնայինք, Սուրբ Հոգով մկրտությունը նախ ով կարող է ընդունել, ով կարող է ընդունել, չեմ ուզում արդեն Հովելի մարգարեցինից կարդալ, որ եղբարը արդեն կարդացել է, երկրորդ գլուխ 20-29-րդ համարներում գրած է, որ ասա, ահա իմ հոգին պիտի թափեմ ամեն մարմնի վրա։ Մարմին, իհարկե, մենք ասել ենք մարմնի համար, որ մարմինը տարբեր իմաստ ունի, հայերենում բոլորը մեկ արտահայտությամբ է, բայց ասենք բնագրում վերջավորություններով, նախածանցներով իր իմաստը փոխում է։ Օրինակ մարմին, ինչպես Պողոսն ասում, կա երկնային մարմին, կա երկրավոր մարմին, կա մարդու մարմին, կա կենդանու մարմին և այլ և այլ։ Տեղ կա մարմին ուղղակի նշանակում է միսը և արյունը, ոսկորի, ոսկորի, ուղղակի մարմին, տեղ կա մարմին նկատի ունի մարդու անձը, ամբողջությունը, հոգի շունչը և մարմինը, տեղ կա արդեն որած բնագրում փոխվում է, իհարկե հայերենում տեքստը ցույց է տալիս, որ ասում է, ամեն մարմին մեղավոր է և մարմինը չի կարող Աստծո կամքը կատարել, դա վերաբերում է արդեն մարդու անձին և մեղանչական բնությանը, որ ինքը ապականված մարմին է։ Սակայն Տերը ասեց, իմ հոգին կթափեմ ամեն մարմնի վրա։ Հովելի մարգարեցան մեջ Պետրոս առաքյալի գործ կառաքելությում կրկնեց, որ ոմանք ծաղրում էին, ասում էին քաղցով, այսինքն քաղցը գինով կամ մաճառով հարբած են։ Այդ ժամանակ այդ ժողովրդի սովորությունը չէր, օրվա երրորդ ժամն, այսինքն օրը հաշվում էր ժամը 6-ից, առավոտվա
9-ն էր, որ եկել էին տաճար, եւ իրանք էլ չունեին մարդիկ, գային տաճար երկրպագելու Աստծուն, եւ հետ էին դարձել այնտեղ, որտեղ որ հավաքված է, ասենք այդ ժամին Աստծո երկրպագության ժամանակն էր, իրանք չկան մեկ հարբեր. Բայց մարդիկ, չար մարդիկ ծաղրեցին, ասենք հարբացեն, բայց Պետրոս ասաց, հարբած չեն, սա այն մարգարությունն է, որ հովելի միջոցով Աստված ասել է, կատարվեց այս օրը, դարեր առաջ ասվել էր և այդ օրը կատարվեց, Աստված նախորոք էր ասել, ուրեմն Աստծո իմաստությունը, մինչը որ մի բան անի, նախորոք ասում է, ոչ թե կատարվում է, նոր սկսի բացատրել, թե իբր սա այսպես է, գրվածքով ամեն ինչ հաստատում, այսպես գրվածքը վեր է ամեն երևույթներից, և գրվածքով ամեն երևույթ հաստատվում էր, ասենք այդ մկրտությունն էլ գրվածքով հաստատվեց, որ սա աստվածային է, ուրիշ բան չի, և հետո ինչ է ասվում գործկառաքելոցում, երբ որ խոսում էր, Հովելի մարգարությունը մեջ բերեց Պետրոս առաքյալը, որ Տերն է ասել, «Կթափեմ ամեն մարմնի վրա և ձեր տղաները, աղջիկները, այսինքն կապ չունի, սեռը հիմա հետաքրքիր փոփոխություն տեղի ունեցավ, ոչ թե միայն մի նոր ժամանակաշրջան սկսվեց ուղղակի փրկության համար և այլ հետաքրքիր արտոնություն կանանց». Առաջ կանայք համարվում էին ցածր խավի մարդ, թեև Տերը դժվար գործերի համար ասել էր կանայք այդ գործին չխառնվեին, բայց մարդիկ ուրիշ ձև էին մեկնել, անգամ աշակերտները այդ հոգեբանությամբ էին եկել Հիսուսի մոտ, մինչև որ բժշկվեցին, և ավետարանը գրելուց հիշում եք, որ ասում է, երբ որ հացի բազմացում եղավ, մարդկանց թիվը հաշվեն, ասում են 5,000 կամ 4,000 բացի կանանցից և երեխաներից, նրանք հաշվի մեջ չեն որպես ուտող, հաց են կերել, տղամարդկանց են հաշվում, բայց հետաքրքիր Տերը կանանցը բարձրացնում է հենց այդ մկրտության խոստումով էլ, ասում են ձեր տղաները, ձեր աղջիկները, պատկերացնում է, իմ հոգուցը թափեմ ձեր որդիները, աղջիկները կմարգարեին երիտասարդները տեսիլ և ծերերը, երազները կտես, ասենք ծերերի մեջ մտնում է, թե լեզվով մեկ է, բայց ասենք հաճախակի, այս Հայաստանում կնանիքին ասեն պարավ, իսկ տղամարդկանց ծերերի, բայց արտասահմանների հայերը շատ են պարավ մարդ, ասենք տղամարդուն է ասում պարավ կամ ծեր մարդ, ծեր կին, բայց այս խոսքերն են, որ ասենք վերաբերում է թե կանանց, թե տղամարդկանց, առանձնացված չեն, ասենք մկրտությունով Տերը նաև կանանց իրավունքը բարձացրեց, արտոնություն տվեց նրանց, օրհնության մեջ հավասար լինեն տղամարդկանց, բայց գործերի մեջ, իհարկե մենք տեսնում ենք շատ տեղեր, Սուրբ Գիրքը ասում է, սա կանանց չի վերաբերվում, հետո ասում է, կինը տկար անոթ է, իշքամ էլ թող պարապի, թող նա կարատ է պարապի, օրինակ եմ ասում, միևնույն է տկար անոթ է հոգով, Տերը գիտի ինչ է ստեղծել, դիտմամբ է արել, որտև ասում է, մի տեղ ասես տղամարդը կնոջ գլուխն է, կինն էլ վիրավորվեց, ոնց թե ինձնից վեր, ասես ես էլ նրա վիզն եմ, ոնց ուզեմ կծրեմ, որ կողմ ուզեմ կնայել կտամ, բայց Տերը այդպես չի ասում, ասում է, կինը կողի ոսկորից վերցրեց, հավասարակշռ, ոչ գլխի ոսկորից, որ կինը նստի մարդու գլխի, ոչ ոտի ոսկորից, որ մարդը կնոջ դնի ոտի տակ, տեղեր կա այդ ինչ են արել, բայց Տերը սրտի մոտից հանեց, որպիսի հավասարակշռություն լինի, տղամարդը ճիշտ վերաբերվի, կինն էլ ճիշտ վերաբերվի, իհարկե օրհնության հարցում Տերը հավասարեցրեց կանանցը փրկության և օրհնության տարբեր օրհնությունների հարցում, որտեղ ասում է, չկա տիրոջ մոտ արդեն
ոչ ազգերի տարբերությունը, ոչ հույն, ոչ հրեա, ոչ սկյուտացի, ես կամ ուրիշ մեկ ազգ, կամ ցեղ, նաև չկա արու կամ եկ, ասենք տղամարդ կամ կին, օրհնության հարցում. Մկրտության մեջ է նորից երևաց Տիրոջ խոստումի մեջ, որ օրհնության մեջ հավասար են, հավասար, ասենք հնարավոր է, հիմա մի եղբայրները ինչ-որ շատ գործ անեն, կարծվի թե շատ գործ անելու մեջ է վարձքը, օրհնությունը, ասենք եթե այդպես մտածենք, ինստինկտյան երկնքում միշտ կանայք ցած պետք է մնան, ասենք դե իհարկե կին տղամարդ չկա, բայց այդ անձիկ պետք է մնա, երկրի վրա եղել են տղամարդ կամ կին, ասենք կին եղած անձնավորությունները, ասենք որ ասում է հրեշտակների նման կլինեն, եւ ասում է իմ ասածը, որ եթե այդպես լիներ, նշանակում է կանայք միշտ ցած կմնային վարձքով, օրհնությունով, բայց մենք չգիտենք Աստված ումը ինչպես է վարձատրելու, բայց մի պատ Տիրոջ առակի մեջ գիտենք, ասում է մեկը մի ժամ աշխատեց, մյուսը 8 ժամ աշխատեց օրինակ, եւ Տերը հավասար վարձ տվեց. Կանայք համար հնարավոր է շատ եղբայրներ քիչ են աշխատում, մեկը որ երկին գնան, արդեն կտեսնեն հավասար վարձք են ստանում. Կարծում եմ, այդտեղ էլ տղամարդիկ չեն տրտնջ ասեն, մեկ ժամ աշխատես, բերեց ինձ հավասար արեց. Հետո արդեն Տերը բժշկում է գաղափար, որ ինքը Տիրոջ իրավունքն է, իմ ունեցած Տերը ես չեմ, ու մի ինչ կամ ուզեմ կտամ. Հիմա ուզում է բոլորին էլ տալիս է, իհարկե Սուրբ Հոգին. Եվ հետաքրքիր է, երբ որ հարցեցին Տիրոջից ինչ անենք, մարդիկ եղբայրք, նորից Տերը ցույց տվեց, որ ամենքի համար է այս մկրտությունը, որտեղ հարցը այսպես է, չէ՞ ինչու, ովքեր կարող են մկրտվել, ամեն ազգից, ամեն ցեղից, ամեն սեռից, ամեն խավից, ծառաներ, ազատներ, տերեր, իշխանավորներ, բանվորներ, գյուղացիներ, Տիրոջմոտ տարբերություն չկա, հավատք տվեց, այդ օրհնությունը կստանա։ Եվ Պետրոսը 38-րդ խոսքում երկրորդ գլխի ասում է, ասես ապաշխարեցեք եւ ձեզանից ամեն մեկը թող մկրտվի Տեր Հիսուս Քրիստոսի անունով, ասենք այս պատասխան եղավ, երբ որ մարդիկ հասկացան սա ճշմարտությունը, ասես մինչեւ այդ Պետրոսը հանդիմանեց, որ դուք մատնեցիք այդ սուրբին, որտեղ նա գոռում էին խաչեք, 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 անորների ձեռը մատնեցիք, Պետրոս ասում է սպանեցիք անորենների ձեռքով, դուք սպանեցիք, որտեղ դուք պահանջեցիք, այդ սպանողների անգամ ծրագիրը չէ, դա ձեր ծրագիրն է, որ դուք պահանջեցիք եւ նրանք սպանեցին, ի՞նչ անենք, զղջացին, ասում է, ասում ի՞նչ անենք, դրա համար Պետրոսը ասում է ապաշխարեցեք եւ ձեզանից ամեն մեկը թող մկրտվի Հիսուս Քրիստոսի անունով մեղքերի թողության համար եւ Սուրբ Հոգու պարգևը կընդունեք, որտեղ սա ձեզ համար է, ձեր որդկանց համար է այս խոստումը եւ ամեն հեռավորների համար, որոնց մեր Տեր Աստվածը կկանչե։ Հետաքրքիր է, այս շատ ծանրակշիռ խոսքեր են, հիշում եմ, հիմա էլ կան նման մարդիկ, 80-ական թվականին դրանից առաջ, երբ որ հանկարծ խոսում է Սուրբ Հոգու մկրտության մասին, մարդիկ ասում են հիմա չկա, ինչու, դա միայն առաքյալների համար է եղել, ու բազում այս խմբերի հետ բանավեճ եմ ունեցել, ասում եմ եթե միայն առաքյալների համար, բայց ասում են դա 120 հոգու չափ մարդիկ են, բոլորը առաքյալներ չեն, անգամ կանայք կան, Տիրոջ Մայրն էլ էր այդտեղ, այն կանայք են, որ Տիրոջ հետևում էին, 120 հոգու չափ մկրտվեցին, կամ դրանից հետո Կորնելիուսի տանը եղավ, մեկ էլ ասում են չէ, միայն առաջին դարի համար էր, որ օտար լեզվով խոսան, գնան ավետարան քարոզեն,
իսկ հիմա օտար ամեն լեզու ավետան կա, այդպես չի մկրտություն լինի, այսինքն մկրտության նպատակը տեսնում են միայն օտար լեզվով խոսելու մեջ։ Բայց այս համար ասում է ձեզ համար է, ձեր որդկանց համար է, որդի կունենան դեռ երես այն ժամանակ ծնված էլ չէին։ Եվ ամեն այն հեռավորների համար, որոնց մեր Տեր Աստվածը կկանչե, այսինքն հեռավոր թե տարածքային, մինչև աշխարհի ծայրը, ամեն ազգերի ծումը, որ կկանչի, նաև ժամանակների մեջ հեռավորներին, ինչքան որ մարդկություն ունի, այսինքն հարցը առաջնահերթ ոչ տարածքն է, ոչ ժամանակը, ումը որ մեր Տեր Աստվածը կկանչե։ Թեև դրանք էլ են ծանրակշիռ հայտնություն, հեռավորներ, բայց նաև ում որ մեր Տեր Աստվածը կանչե։ Եթե այսօր կանչը ձեզ հնչել է, ուրեմն ձեզ համար էլ է, որտեղ որ հնչում է նաց համար է, միայն առաքյալների համար չի, միայն առաջին դարի համար չի, ամենքի համար է։ Դրանց հետո 19-րդ գլխում գործ կառակեցում տեսնենք այն մարդիկ, որ հավատացել էին Քրիստոսին, սակայն չէին մկրտվել Սուրբ Հոգով։ Պողոս երբ որ հարցեց, մկրտվեցիք Սուրբ Հոգով, ասեցին չէ, չգիտենք էլ այդպես բան կա, նոր Պողոս բացատրեց, աղոթքարը ձեռներից և նրանք մկրտվեցին, որտեղ հավատացաններին։ Այսինքն պարզ ապացույնը մեր ժամանակում մենք տեսնում ենք, մենք էլ տեսնում ենք, սկսում են չարություն անել, ոմանք էլ ընկնում են նրանց խելքին, այդ չարությունը կրկնում են, ասում են չարից է, մեր եղբայրներից մեկը, տարբեր խմբերում են ասում, տարբեր խմբերում, էլ անունները չեմ տալիս, 5-6 խմբի հետ հանդիպել են, որ նույն բանն է, մեր եղբայրներից մեկը հիմա ննջած է, ասել է գնացել է, մի տեղ օտար լեզվով խոսացել է, ինքն էլ լավ հասկացել է, օրինակ մի լեզու ինքն էլ մասնագետ էր, պրոֆեսոր էր, ինքը հին անգլերենն էր տիրապետում, որ հիմիկվա անգլիացիները անգամ չեն կարող խոսեն դրա այդ ոնց որ գրաբար հայերեն, եւ ասում է ինքը հասկանում էր, ուսումնասիրում էր, լսել է, որ մաքուր խոսում են այդ լեզվով, բայց հայոյում են Աստծուն, չարից է։ Ես խումբը, խումբը, ասեմ, երեմ այդ եղբայրը բոլոր խմբերում, ձեր եղբայր կոչեցյալը բոլոր խմբերի անդամ է եղել, գրասելական է եղել, այսինքն Եհովայի վկա կոչված, այն մի խմբից է եղել, այն մի խմբից է եղել, այն մի, բոլորի այդ եղբայրը այդ նույն բանը ասել է, ասում լավ, օտար լեզվով խոսեց, հայոյ է, ես էլ եմ տեսել, հոգեկան հիվանդ մարդ օտար լեզվով խոսում է, ոչ թե միայն Աստծուն է հայոյում, մեզ էլ է հայոյում, բայց դա չի նշանակում, որ օտար լեզվով հայանք եղավ, ուրեմն Սուրբ Հոգով մկրտություն էլ չպետք լինի, չալ լեզվով խոսում է, Աստված էլ տվել է լեզուներ մարդկանց խոսեն, ոչ չի նշանակում, բայց ես տեսել եմ Աստծո Հոգով լսված մարդ, որ օտար լեզվով խոսում է, տիրոջը փառք է տալիս, ինչպես Սուրբ գրքում գրված է, Աստծո մեծամեծ բաներից է խոսում, կա նաև հոգեկան հիվանդ, հիշում եմ, որ մենք աղոթք ենք անում, Հնդկաստանից մարդ կար, հնդկական, ես միշտ բարբարով աղոթում էր, մարդ հենց այդ տարածքից էր, ասեց, ես բան անում, դևերին է կանչում իրենց անուններով, ասում է, եկեք օգնեք, ուզում են ինձ դուրս անեն, խանգարեք, թող ինձ դուրս չանեն այս մարդուց, ուզում են ինձ հեռացնեն այստեղից, ասենք մեզ համար, որ մենք ուզում ենք նրան հեռացնել, եւ դևեր է հրավիրում, որ կան տարբեր պատճառներ շինեն, որ մենք շեղվենք ու էլ շարունակենք աղոթքը Աստծուն, կամ չսաստենք, որ այդ մարդը չազատագրվի, նման բան էլ ենք տեսել, դա չի նշանակում, որ եթե օտար լեզվում հայանք կա, ուրեմն Աստծուց չկա, կամ ասում են, եթե մարգարությունը վերջին օրերին, ասում են, Տեր ասեց, սուրբ մարգարներ կգան, եթե սուրբ մարգարներ կգան, չի նշանակում Աստծուց էլ մարգարությունը պիտի չորանան, ծայրահեղ մտածողություն, դրա համար
Սուրբ Հոգով մկրտություն այո կա, այդ ժամանակից եղել է, հիմա էլ կա, շատերս այստեղ մկրտված ենք եւ Աստված սա որոշել է ամեն կանչվածի համար, բայց Հովանու ավետարանի յոթերորդ գլխում հետաքրքիր տերը ասեց 7:37-39, այսինքն ուշացում դարձեք, ասում է, եւ տոնի վերջին մեծ օրում է Հիսուսը կանգնած էր, աղակեց եւ ասեց. Եթե մեկը ծառավ է, թող ինձ մոտ գա եւ խմի, ինձ հավատացող, ինչպես գիրքն է ասում, նա փորից կենթանի ջրերի գետեր կբխեն։ Սա ասեց այն հոգու համար, որ ընդունելու էին իրեն հավատացողները, որտեղ դեռ Սուրբ Հոգին տրված չէր, որտեղ Հիսուսը դեռ փառավորված չէր, շատ պարզ։ Ով որ ծառավ է, Տերը չասեց, միայն տղամարդիկ գան, միայն կանանց կանայք գան, կամ միայն հրեաները գան, միայն, օրինակ եմ ասում, հայերը գան, ով որ ծառավ է, թող գա եւ ձրի խմի, ձրի։ Եվ ասպես սա ասեց այն հոգու համար, որ իրեն հավատացողներին Հիսուսը պիտի տար, այսինքն բացահայտում, ով կարող է մկրտվել, նա որ կարիք ունի, ուզում է, փափագում է դրան, երկրորդը, ով որ հավատում է, կարիքից բացի, շատերը կան, գիտեմ քուր եղբայրներ, կարիք ունեն, որ ուզում են մկրտեն, ծարավ են, բայց հավատք չունեն։ Հիշում եմ 80-ական թվականներին էր, ասենք այդ ժամանակներում ես ուզում էի մկրտվել, ջրով մկրտված է, Սուրբ Հոգով մկրտված չէ։ Գնացի մի տեղ, ասի իմ համար աղոտ քարեք, որ մկրտեմ Սուրբ Հոգով, հլը մկրտված չես, ասի չէ։ Աղոթեցին, չմկրտվեցի, բայց հետաքրքիր հայտնություն տվեց Աստված, ասեց, եղբայր ջան, Սուրբ Հոգին մոտ են մա, որ դու պետք է մկրտվես, ասում եմ, քո մեջ ինչ-որ բաներ ա կատարվում, կանգնեցնում մա, չես մկրտվում, ի՞նչ ես անում է դու քո սրտում, չես թողում մկրտվի, Տերը քեզ մկրտի, արդեն իմ համար պարզ էր, իրանք չգիտեին ինչ եմ անում, բայց ես գիտեի ինչ եմ անում, այսինքն ես էր անում, զգում է արդեն կիրոջ օրություն, ասում եմ, միթե ես էլ մկրտվեմ, ինձ էլ, իբր ինձ հասնում է, դա կասկած, երկմտություն, ոչ հավատք, չէի մկրտվում, երկմտության պատճառով չէի մկրտվում, հետո անցավ ինչ-որ մի ամիս, եվ երկու ամիս, մեկ էլ մեկ ուրիշ տեղում, գնացի խումբ էր, ասեցին աղոտ քանեք, որ մկրտվի, աղոտքի ժամանակ նորից է տեղի եղբայրներից մեկ էլ ասեց, եղբայր ինչ ես է անում քո սրտում, չես թողում մկրտի քեզ Տերը, էլ նույն կասկածն է, ուզում հավատս չի գալու, ես մկրտվեմ, մեկն էլ ասներ, իմ ընկերներից մեկն ասում է, արդեն դախացել եմ, երևի էլ չմկրտվեմ, շուտվա հավատացյալ եմ, արդեն դախացած եմ, բայց դες բան չկա տիրոջ մոտ, մեկ էլ է, եղբայր որ ասես, քո մեջ քո սրտում ինչ-որ բան ա կատարում, չգիտեք ինչ ա կատարում, Տեր ուզում ա մկրտի, դու չես թողում, երկմտում եմ, մի քույրիկ էլ տեսլի տեսա այդ պահին, ասեց, եղբայր ջան, ասեց, մի հատ ծառ էր, ծառի վրա աղավնին կանգնած էր, ասեց, այդ աղավնին սենց կտցում էր այդ ծառին, արդեն սա հասկացա, այդ աղավնի տեսքով Սուրբ Հոգին է, ծառը ես էի, ասես ծառը դու ես, բայց քեր կտցում, ասես իմ թերահավատության համար էր հանդիմանում, ինձ հանդիմանում է Սուրբ Հոգին, ինչ ես թերահավատ, ինչ ես երկմիտ, հենց տեղից նեղված դուս եկա, զղճացի, հետս էլ քույր եղբայրներ կան, ճանապարհին մկրտվեցի,
Մկրտվեցի ու սկսի օտար լեզվով խոսել։ Խեղճ էր տանջման այդ կամ աղոտքարին, ուրախացած չգնացին։ Համենայն դեպս, այո, Տերը խոստացել է փափագ ունեցողին և հավատացողին։ Ամեն հավատացող, ով կարող է հավատալ, ճիշտ փրկության նման է, ասում է, Աստված իր որդի տվեց, որ ով որ հավատա չկորցվի, այլ հավիտական կյանք ունենա, ով որ հավատա, չասեց միայն այս խավը, այն խավը տղամարդին, ազգ, ցեղ, ով որ հավատա, եթե կարող է հավատալ, փրկություն իրենն է, եթե կարող է հավատալ, մկրտություն իրենն է։ Պատկերացնում եք, ուրեմն ամեն մարդ կարող է մկրտվել, ով որ հավատում է, նաև մեկ ուրիշ իրականություն, ճշմարություն ասեմ ձեզ, Տերը, որ ասում է, ով որ հավատա, պարզ է, հավատա նախ Քրիստոսի խաչին, սրբված լինի, պատահական մարդկանց Տերը չի մկրտում։ Տեր ինքը սովորեցել է սուրբ բանը շների և խոզերի առաջ չգցեք, ուր մնա սուրբ հոգին տա չմաքրված մարդում։ Նախ մարդը պետք է հավատա այդ տիրոջ խաչով սրբվի, մաքրվի, սրբված սիրտ լինի, որ սուրբ սրտում Տերը դնի սուրբ հոգին։ Սուրբ սիրտը չի նշանակում, որ կատարյալ սուրբ մարդ է դարձել, ընդհանրապես չի մեղանչում։ Մարդը տկար է, շատ բանը չի հասկանում, հասկացողությունից տկար է, գիտություն, բոլոր մարդիկ, ոչ թե որևէ մեկի այս տեղից, ինձանից սկսած, բոլորս տկարության պատված ենք, շատ տեղում չենք հասկանում, չենք մեղանչում ենք, չենք էլ զգում մեղանչել ենք, հետո որ տիրոջ խոսքը բացահայտվում է, հասկանում ենք, որ մեղանչել ենք, սկսում ենք զղջալ, ուրեմն զղջալը միայն այսպես չի, որ մեղքը գործեցի ու տեղում ասում Տերների, հնարավոր է մենք մեղք գործենք, չիմանանք էլ մեղք ենք գործել, անցնի ինչ-որ ժամանակ, հետո որ գրքով կամ քարոզի միջոցով խոսքը բացահայտի կամ գիրքը կարդանք, հասկանանք, ասեն փաստորեն ինձ մեղանչել եմ այս հարցում, Տերների ինձ, չնայած գիտեք ոնց, Տերը երբ որ ներում է, քո գիտեցած, իմացած, հիշված, չհիշված մեղքերն են ներում, բայց համենայն դեպս մենք արդեն ներված լինելով ամեն մեղքը չենք հիշում, երբ որ բացահայտվում է, նորից ոնց որ զղջում ենք, թեև արդեն Տերը ներել է մեր ամբողջ կյանքի, անցյալը, ինչքան որ խոստովանել ենք, դրա համար ասում մեր գիտեցած և չգիտեցած, Դավիթ թագավորն ասում, Նարեկացին կրկնում է, Գրիգոր Նարեկացին, ասում է, իմացած և չիմացած, այսինքն հասկացած, չհասկացած մեղքերս էլ ներիր, ոչ թե միայն այն մեղքերը, որ հասկացել եմ, խոստովանել եմ, այն մեղքերը կան, դեռ չեմ հասկացել, բայց այդ էլ ներիր, սրբիր, և իհարկե Տերը սրբում է սակայն, ասում է, սուրբը ավելի սրբվի, վիճակի մեջ կատարելության է գնում մարդը, ուրեմն Տերը կարող է մկրտել, նրանց չի, որ դուք երկմիտ լինեք, ասեք չէ, մոտս դեռ տկարություններ կա, բայց քո սիրտը, տեսեք ոնց է, ասում եք մենք, Տերը մեզ դրում է սուրբ դիրքի մեջ, սուրբ, չէ, արդար դիրքի մեջ, մենք կատարյալ ենք դիրքով, բայց վիճակով դեռ կատարյալ չենք, երբ որ մենք փրկվում ենք, գրված է, դուք Քրիստոսի մեջ եք, Սուրբ Հոգու մեջ եք, բայց որպես մարդ, ինչպես տարբեր ժամանակներ ասեմ, երեխան ծնվում է, կատարյալ մարդ է, որպես մարդ կատարյալ է, բայց եթե թողնես քայլի, կնգնի, կլնի, թերցնի, թույլ կտա, դրանով չի նշանակում, որ ինքը մարդ չի, բայց պետք է աճի մինչև հասունանա, դրա համար ասում հասունանա Քրիստոսի կատարյալ հասակին նմանվեք։ Հիմա սա է, Տերը մեզ սրբում է, սուրբ սիրտ ունենք մենք, որտեղ տիրոջն ենք ընտրել, և Տերը որոշել է այդ մարդկանց մեջ սուրբ հոգին էլ դնել, սակայն մենք պետք է երկմտենք,
բայց այն մարդիկ, ովքեր սխալ ուսմունքի հետևից են գնում, տեսեք սխալ ուսմունքի վնասը, թե գուզ փրկության հարցը նրանց մոտ շատ պարզ է, ընդունում են փառք ասում, կփրկվեն, բայց վերստին ծված են, որտև վերստին ծված ճիշտ է մենք ասում ենք Սուրբ Հոգու մկրտությունով եկեղեցին առաջացավ, կառուցվեց, ծնվեց, բայց դա Սուրբ Հոգու մկրտությունը և վերստին ծնունդը տարբեր բաներ են։ Մարդիկ, Հիսուսը սովորական մարդ չէ, գիտես մեզ նման, հանկարծ, որ մենք սխալներ են գործում ենք մեկ, կամ դպրոցի նման, ամեն մարդու ասեն, հայր մերը սովորի, լավա որ սովորեն, դա ասած, որ հայր մերը բավարարեն, սակայն Հիսուս երբ որ թույլ տվեց աշակերտներին Աստուն ասել հայր, ասել, կամ ասում են, ինչպես ձեր հայրը կատարյալ եղեք, ինչպես ձեր հայրը կատարյալ է, նա ամեն մարդը չէր ասում Աստված ձեր հայրն է, տեսակ շատեր ասել, դուք ձեր սատանա հորից եք, եթե Հիսուս թույլ տվեց աշակերտները որպես զավակ վարվեն հայր Աստծո հետ, արդեն վերստին ծնունդ ունեին, մենք Աստծո որդիներ էին, բայց մկրտված չէին Սուրբ Հոգով, ուշացում դարձնում եք, մկրտված չէին Սուրբ Հոգով, բայց Աստծո որդիներ էին, ուրեմն թեև եկեղեցու գոյության օրն էր Պենտեկոստոյի օրը, որ ժողով կկազմվեց, բայց մինչև այդ Աստծո որդիներ կային, հավատացել էին Հիսուս Քրիստոսին, դրանով ասում է, ով որ նրան հավատա իշխանություն տրվեց Աստծո որդի լինելու, հավատալով, տերը չի ասում մկրտվելու, ոմանք շփոթում են Հովանու երրորդ գլխի ասում են, որ հոգուց եւ ջրից չծնվի, հոգուց դարձում են ով չմկրտվի, ասում է, ի՞նչ մեծ հանցանք է գործում, ինչու եք բառեր փոխում, գրված է, ով հոգուց և ջրից չծնվի, հոգուց ջրից, դուք դարձում են, վերջավորություն փոխում, հոգով, ջրով չծնվի, դարձում չմկրտվի, դես մեկ խարդախություն, դրանով ես չի, մկրտությունով չի մարդու վերստին ծնունդը, հնարավոր է նույն օրը տեղի ունենա, մարդը հավատա, վերստին ծնվի, բայց համենայն դեպս ամեն անգամ վերստին ծնունդը առաջ են գնում մկրտությունից, թեկուզ մեկ րոպե առաջ ծնվի, սրբված լինի տիրոջ խաչով և տերը նաև շատ արագ մկրտի Սուրբ Հոգով, հարցը դա չի, բայց միևնույն է, հետագայում որ կարդում ենք եկեղեցին հասավ 3000-ի, հասավ 5000-ի, ենտեղ մենք տեսնում ենք, ասում է, հավատացին, զղջացին, խոստովանեցին, մկրտվեցին Տերիսի անունով, ջրով մկրտվեցին և այսինքն ջրով մկրտությունը ավելացրեց եկեղեցու թիվը, բայց դա չի ասում Սուրբ Հոգով մկրտվեցին, բնական է հետո Աստված հավատացողներին, փափաղողներին պետք է նաև մկրտի Սուրբ Հոգով, ուղղակի տարբեր ակտեր են վերստին ծնունդը և Սուրբ Հոգով մկրտությունը, ինչպես նաև Սուրբ Հոգով մկրտությունը, Սուրբ Հոգով լցվել չի միայն, տեսել եմ շատ տեղերում, շատ երկրներում Սուրբ Հոգով մկրտությունը փոխարեն ասում է, Սուրբ Հոգով լցված ես, իբր մկրտված ես, ասեն մկրտությունը փոխարեն լցվել, լցված ես, մի տեղ ասում, ուզում ես Սուրբ Հոգով լցվես, ասի հա, դե որտեւ ասում է, առաքյալները մկրտված են, բայց եկավ, ասում է, ինչ որտեղ Սուրբ Հոգով լցվեցին, սկսին Աստծո խոսքը խոսել, չէ, ասում մկրտվածը կարող է էլի լցվել, անթադ լցվել Սուրբ Հոգով, իսկ այդ հասկացողության, Սուրբ Գրքի հասկացողության, մեկը որ գնացի, ձեռը ընդրել վրես, աղոթում են, մեկը ասում, մի լազ եղ, որ դու մկրտված չես Սուրբ Հոգով, ասում, մկրտված եմ, բայց չես եք ես դե վրետ աղոթքերում, ասում, ասի ուզում ես լցվես, ասի հա, ասի չէ, իրանց լցվել է, մկրտվելու մասին, դու սարի, շփոթում են, լցվելը ուրիշ ակտ է, ինչպես որ ասում, ծնունդն ու մկրտությունը տարբեր ակտ են, ասում է, Հովանես մկրտի չէ, ինչ էր անում, դեռ մոր որովանից Սուրբ Հոգով էր լցվում,
Այստեղ մկրտված չէ, որտեղ Հիսուս ինքը ասեց, արդեն երևի Հովանես չկար, մահացել ասում էր դեռ հոգին տրված չէր։ Կամ մարգարեները, չէ, Եսային, Երեմիան, Սուրբ Հոգով էին լցվում, Սուրբ Հոգով էին խոսում։ Առաքյալները, ամթատ իրանց մասին հիշատակում է, Սուրբ Հոգով լցվում էին, ինչ է, այդ լցվելը, այսինքն ամթատ մկրտվում էին, ոչ, մեկ անգամ էին մկրտվել, բայց լցվելու տեղ ունեն, Սուրբ Հոգով լցվեին, Աստված ձեզ օրհնի, ուրեմն Տերը ձեզ պահի, հետևաբար ինչ կարող ենք ասել, Սուրբ Հոգով մկրտությունը նոր կտակարանյան երևույթ է, հին կտակարանյան ժամանակաշրջանում մկրտություն չկար Սուրբ Հոգով, ասինքն այդ Սուրբերը, Մովսեսը, մյուսները այդ ապրումը չէին ունեցել, ոնց որ նոր վերջին ծնված Աստծո մարդիկ, իհարկե նրանք էլ էին Աստծո մարդիկ, Աստծո մարդիկ էին, հավատացել էին վկայության թեկուզ գալիքում, որ Աստված նրանց Տերը փրկի չէ, ինքը պետք է փրկի, այդ բոլոր ակտերին հավատում են, մանրամասը այսօրվա նման Հիսուսին չէին ճանաչում, բայց ինչ որ չափով ճանաչում էին մարգարեցիներով։ Եվ հետաքրքիր օրհնություն, նոր կտական ձեզ համար ավելի մի նոր ապրում, նոր շոշափելի օրհնություն, քան Հիսուսի ծնունդից առաջ եղած կամ մկրտության օրից առաջ եղած մարդկանց կյանքում, թեև հավատացաններ էին, որտեղ Տեր ինքը ասեց, դեռ հոգի մեկնոց մեջ, դեռ հոգին ծնված չէ, Տերը ասեց, ասես այն հոգու համար, որ պետք է տրվեր հավատացողներին, նաև ոչ թե միայն, այդքան պատճառները իհարկե կնայենք, ինչու որոշ չափով իհարկե մեծ օրհնություններ կան Սուրբ Հոգով մկրտելու որոշ նպատակներ, արդեն նպատակներից մեկի մասին խոսեցի, որ դա Քրիստոսի հարության ապացույցն էր, որ Քրիստոսը հարություն է առել, եթե հարություն առաջ չներ, մկրտություն տեղի չէ ունենա։ Դավիթի համար ասում է, Դավիթը ասեց, Տերն ասեց իմ տիրոջը, նստիր իմ աշկոմը, մինչև որ քո թշնամիներին քո ոտքերին պատվանդան դնեմ, ասինքն, ասում է, Դավիթը ոչ թե վեր ելավ երկինք, բայց ասում է, որտեղ Դավիթը եթե վեր լիներ, գերեզման չէր ունենա, բայց ասում է, ահա, ասինքն հետաքրքիր տեղ էր, այն տեղից, որտեղ որ Պետրոսը խոսում էր, գերեզմանոց ներևում էր, Եվ ասում է, ահա գերեզմանը Դավիթի, հարություն չի առել, ասում է, և քո Սուրբին ապականություն, ասում է, նրա մարմին ապականություն չտեսա, ոչ էլ հոգին թողեցիր դժողքում, թարգմանիչներ ոնց թե Հիսուսի հոգին է դա դժող, բռնել են, փոխել են, ոչ էլ թողեց գերեզմանում, բայց բնագրի մեջ դժողքում, ասինքն Հիսուսը նաև իջավ դժող, նորից նույն Պետրոս հաստատում է, գնաց անդունդում, մինչև Նոյ, որ Տերը համբերում, նրանց էլ քարոզեց, դժողքի ինչ-որ բաժին մարդկանց էլ ավետանը քարոզեց, ով ումը որ դեռ չէր հասել, չէին բավարար գիտություն ունեցել Աստծո մասին, դրա համար ասում է, նրա հոգի դժողքում չմնաց, ոչ էլ մարմինը ապականություն տեսավ, բայց գիտենք, որ Դավիթը մեռավ, ահա գերեզմանը իր մարմինը ապականությունը տեսել, ուրեմն այդ մարգարեությունը Դավիթի համար չէր, Հիսուսի համար էր, և Դավիթը Տեր չէր, Տերն ասեց իմ տիրոջը, Հայր Աստված ասեց որդի Աստուն, իմ աշկոմը նստի մինչև որ քո ոտներին, քո թշնամիներին պատվանդան դնեմ, ուրեմն Քրիստոսի հարության ապացույցն է, երկրորդը, ասենք շատ օրհնություններ կա, կամ որ ասում է, ուզում եմ սա հետո նայենք, Սուրբ Հոգով մկրտությունը Աստծո ժառանգության գրավն է, մի քիչ թողենք դրա վրա հատուկ նայենք, Սուրբ Հոգով մկրտությունը մարդու կյանքը պտղաբեր դարձնելու համար է, ասենքն
Սուրբ Հոգու մկրտությունը միայն օտարերկրներով խոսալ չի։ Նախ Քրիստոսի հարստանապաստն է։ Երկրորդը, որ հավատացողը ավելի պատխաբեր լինի, որտեղ Տեր ասել զորություն կառնեք, Սուրբ զորություն կառնեք։ Եվ դա այդ ակտը, այսինքն կամ մկրտությունը, կամ Սուրբ Հոգու մկրտությունը օգնում է, որ մարդը բարի բաների մեջ հաջողվի, բարի վարքի մեջ, նիստուկացի մեջ, խոսքի մեջ, աստվածային պտուղներ տան, աստվածային վարք ունենան, ոչ թե միայն միայն խոսեն։ Մի տեղ ասում է, եկան որոշ աղջիկեր, կանայք, ասի գիտեք ինչ ենք արել, գնացել ենք մի տեղ մի քաղաքում, Հայաստանի մի քաղաքում, Երևանում չէ իհարկե, հանրակացարներ կային, ուսանողներ կային, աղջիկներ, տղաներ, աղջիկերքին առանձին, տղաներին առանձին, բայց ասում են գնացել ենք աղջիկերքի հանրակացարանը, հավաքվել են մի խումբ աղջիկներ, իրանք էլ ճանաչված են էլի որպես վարքով վատ աղջիկեր։ Ասում են խոսացել ենք, ընդունել են, աղոթել ենք, մկրտվել են Սուրբ Հոգով։ Բայց հետո եղբայրները նայում են, ասում են մկրտվածի պտուղ չունեն։ Նորից նույն վարքով ապրում են ոնց որ կային, չար կյանքով։ Ինչ է կարել, հետաքրքրում են, տեսնում ես ինչ են ասել, իբրև մկրտվել են։ Ասեն, ինչ ասում եմ դու կրկնի, օտար լեզվով խոսում ես, նրանք ասում եմ դու կրկնի, իհարկե օտար լեզվով խոսում ես, ոնց անգիր են սովորացել, հետո սկսում են հետո լեզուներով խոսել, ասում եմ մկրտված ես, խափում են իրանց։ Բայց Սուրբ Գիրքը ասում է, չկա մեկը, որ հոգով խոսի և շուտ դառնա հայոյի Աստծուն կամ Հիսուսին ասի անիծյալը։ Ոնց կարող մկրտվի հոգով ու ինչ, չեմ ասում, մկրտվածը չի կարող մեղք գործել, բայց ինչ որ այդ ազդեցությունը նոր է մկրտվել, այդ սրբության ազդեցությունը, հետո մարդը իր ընտրությունը կարող է փոխել, որտեղ Սուրբ Հոգու մկրտությունը գերության կապանքներ չեն։ Օրհնությունը, եթե մարդը ուզում է մերժել, կարող է փրկությունն էլ մերժել, կարող է մկրտության ակտն էլ մերժել, եվ Տերը հետ է վերցնելու։ Սակայն ասում է, չկա մեկը, որ հոգով խոսի և շուտ դառնա հայոյի։ Ոնց է, որ մկրտվել են իբր թե գիշերը, առավոտը հայուանքով խոսում են։ Պետք է ազդել մարդու վրա։ Ուրեմն ձևական շատ ժամանակ չարություն են, ոմանք գնում են խոսել են տալիս, իբր թե ասեն հոգով մկրտվել է։ Մարդու համ դրանց են խապում, ամեն այդ մարդկանց են խապում։ Տերը ձեզ օրհնի, ուրեմն պտղաբեր դարձնելու համար է, նաև մի ակտ էլ, որ ասում է Սուրբ Հոգու մկրտությունը Աստծո հետ մեկացման ակտ է մկրտվողի համար։ Նայ, Սուրբ Հոգով լցվելը սա է, որ բաժակ է, լցնել ենք ջրով, մարդ է, Աստծո մարդ է, լցվել է Սուրբ Հոգով, բայց մկրտությունը ընկղվել է նշանակում, այսինքն եթե բաժակը ընկղվես ջրի մեջ, թե կլցվի, թե իր շուրջն էլ կլինի, այսինքն մարդը ընկղվում է Աստծո մեջ, Սուրբ Հոգու մեջ, Սուրբ Հոգին, իհարկե հավատամքից արտասանվել, ով է Աստծուն հավասար, ամեն ինչով, հորը հավասար, նույն դիրքի մեջ, ոչ ավել և ոչ պակաս։ Մարդը ընկղվում է, սա մեծ, գիտեք, անգնահատելի պարգև է, մարդը Աստծո մեջ, Աստված մարդու մեջ, պատկերացնում եք, մեծ օրհնություն է, լցվելուց ավելին է։ Եվ մարդը դրանով մեկանում է, ինչպես Տեր ասեց, Հայր, որ մենք մեկ լինենք, ինչպես ես և դու մեկ ենք, նրանք էլ մեզ հետ մեկ լինեն։ Այդ մեկությունը
տարբեր ակտեր է կատարում, բայց հիմնական ամենամեծ ակտը սա է, որ Աստծո մեջ են ընկղվում մարդիկ, Աստծո ձուլը, դարում է պատահական չի, որ Քրիստոսի մարմին, մարմին իրար հետ ձուլված է, զգարաններով և գրված ասում է, ովքեր որ կրոնի հետևից են գնում, կրոնական մարդիկ են, որտեղ քրիստոնյությունը կրոն չի, իրական կյանք է, իրականություն է, ապրելաձև է, ոչ թե ավանդույթների կատարում է ուղղակի, ձևականություն է, ձևապաշտություն չի քրիստոնյությունը, ես արեցի, այն արեցի, ես չարեցի, այն արեցի, պաշտամունի ժառանգ, ես ես նստեցի, գլուխս կապեցի, չգիտեմ ինչ, բայց կյանք չկա Աստվածային։ Ուրեմն քրիստոնյությունը ապրելաձև է, կյանք է։ Ասում է Կողոսացիներ, թվում ասում է, ոմանք դες բաների հետևից են, ես մի արա, այն մի արա, մի դիպչի, մի կպչի, ասինքն որոշ ձևականություն, բայց ասում է, նրանք չեն ճանաչել ով է Քրիստոսը, և եկեղեցու գլուխը, որ խաղերով և զգարաններով կպած է ամբողջ մարմնին, գլուխը ամեն զգարաններով, ներվով, ամեն ինչով մարմնի բոլոր մասերին կպած է, Քրիստոս այդպես ձուլված է մեր մեջ Սուրբ Հոգու մկրտությունով, Տերը ձեզ օրհնի, մեկացում Քրիստոսի հետ, Քրիստոսի մարմին, եկեղեցին է Քրիստոսի մարմին և նա է գլուխը մարմնի, տարբեր տեղեր ասում է, այդ ժամանակյամը չեմ ուզում սան կարդալ, թե համար ասում է մկրտվել, ընկղվել, ձուլվել, սակայն ես ուզում եմ գալ նաև, տեսնում եք, որ մկրտությունը միայն օտար լեզվով խոսել չի, թե օտար լեզվով խոսելն էլ իր նպատակը ունի, լեզուներ է խոսում, որ ես երկրի վրա չկա, անգամ հրեշտակները չեն հասկանում այդ լեզուն, Սատանան էլ չի հասկանում, ինչ են աղոթում սրանք, գաղտնիքներ են խոսվում, և ասում է, Աստծո ուզած ձևով է խոսվում, բարե խոսում Սուրբ Հոգին, ասինքն Սուրբ Հոգին ինքը չի աղոթում, թե ընդհանուր ասում է Սուրբ Հոգու, Սուրբ Հոգով աղոթք, բայց հետո Պողոսը մեկնում ասում է, Սուրբ Հոգին ազդում է մեր հոգու վրա, մեր հոգին էլ անբարբար առաջանքով, այդ անհասկանալի լեզվով խնդրում է Աստծուն Աստծո ուզած կերպով, ասինքն մենք գիտենք, Աստծո ուզած կերպով Աստծո կամքի համաձայն աղոթքները լսելի են, Սուրբ Հոգով, երբ որ մենք ազդված աղոթում ենք, նրանք բոլորը լսելի աղոթքներ են, հարուրից հարուր, պտղաբեր աղոթքներ, բայց կա նաև ուրիշ բան, կա Սուրբ Հոգով, որ ոմանք շփոթում են, ասում դե որ խոսում ես թարգմանի, ես աղոթում եմ, չեմ խոսում, խոսքը ուրիշ է, որ ասում եմ, եթե մեկը օտար լեզվով խոսում է, թող թարգմանող է լինի, որ եկեցու շինություն լինի, ուշացում դարձում է, աղոթքը սլակը դեպի վեր է, դեպի Աստծո, իսկ խոսքը Աստծուց ուղված խոսքը դեպի եկեղեցին, տարբեր գործողություններ են, ինչ իմաստ ունի, օրինակ ասեք, ինչ որ մի եղբար եղել է, օրինակ եղբարներ են եղել, քույրեր են եղել, ասում է, օտար լեզվի աղոթքի ժամանակ մենակ հասկանում ենք քո անունն է տրվում, Սուրբ Հոգին դրել էր իմ հոգում, ինչ որ բան հասկացա, որ փորձություն կա, Տեր ուզում է հեռացնի, բայց մանրամասը դա չի հասկանում, որ Սուրբ Հոգով մարդու հոգին աղոթք է անում, որ իմ համար կամ ուրիշի համար, մի կին ասում է աղոթք է անում օտար լեզվով, և ինչ որ անծանոթ մարդու անուն ազգանուն հայրանուն, աղոթում, աղոթում, աղոթում է երկար ժամանակ, վերցում այդ անուն ազգանունը թղթի վրա գրում է, իր մոտ պահում է, տեսնես սա ով է, որ Սուրբ Հոգին համար աղոթք տվեց,
Ասում են, որ ժամանակ, մի տարի, թե ինչքան ժամանակ, տեսնում է, Ավգուստինը մի մարդ հետ մտավ, անուն հայրանունով իրեն կանչում ասում համեցեք, ասում է, ինչ, սպասիլ է, իրեն թղթը բերում է, ասում է, դու ես ինչ մարդ ես, ասում է, հա, ամիս ամսաթվով գրված է, ես ինչ օր, ես ինչ ժամին, ինչ է եղել քեզ հետ, աղոթք էր Սուրբ Հոգուս բարձրանում, չել ճանաչե, որպիսի Աստված քեզ փորձանքից ազատի. Այդ մարդը հիշում է, ասում է, ժողով էր, անտառում էր, ինչ-որ երկրում էր ինքը, ասում է, ժողովից հետո մտա անտառի մի քիչ խորքը, ասում է, այդ պահին մի վիշապ ուղակի, բերանը բաց, ասում է, վրես է գալիս, ասում է, ինձ կուր պիտի տա, ասում է, դեմից փախնել չգիտի, չկա, ասում է, քարացել եմ, ոչ կարող եմ աղոթել, ոչ ղժալ, ոչ մի բան, սառած, գիպնոզացած կանգնացեմ, ասում է, մեկ էլ չգիտեմ, ինչ կատարող, այդ վիշապ հետ քաշվավ գնաց, ասում է, քյուրիկի աղոթքով էր, ու նման դեպքեր շատ-շատ կարող եմ պատմել, ուղղակի, եթե այնստեղ զրույցը կպատմեմ, մեզ հետ էլ է եղել, մեր քույր եղբայրները աղոթել են, վեր են կացել, քույրիկի ասեք, հետ ասում, գիշերը, դու ես գիշեր ինչ փորձան մեջ էիր, վեր եմ կացել, Սուրբ Հոգին քո համար էր աղոթքը բարձրացնում, ես ասում, այո, ես դժվարության մեջ եմ եղել, ես փորձանքի մեջ եմ եղել, կամ գնացել եմ օտար երկիր, ստեղ աղոթք են արել, կամ հակառակ էլ է եղել, 20 թվին ես դժվարությունների մեջ էի, Մոսկվայից մի քույր, իրա քրոջ անավատ, քրոջ անգամ, զանգել ասել, ինչ ա կատարվում մի լազի հետ, հո հիվանդ չի, հո փորձության մեջ չի, իրա համար, ես քանի օր ա հոգով աղոթքա բարձրանա, Սուրբ Հոգին, մենակ իրա անուն եմ իմանում, բայց չգիտեմ ինչ աղոթվում, Սուրբ Հոգին իրա համար աղոթքա մղել օտար լեզվով գալիս է, ասիկան մարդիկ մտածում օտար լեզվով քարոզելու մարա, պտղաբեր աղոթքա, զորավոր աղոթքա, 100%-անոց պատասխանով աղոթքա, Տերը ձեզ օրհնի, նա ես ուզում եմ ժառանգության գրավի վրա կանգնեմ, տարբեր բաներ կա, տեսնում եք, ինչեր կա, Աստծո ծրագրի մեջ, ուրեմն Սուրբ Հոգով մկրտությունը նաև ժառանգության գրավ է, մարդը Քրիստոս ասեց, գնալու եմ և հետ եմ գալու, ասինքն հարցը սրանում է, որ Քրիստոսը դատարկ խոստում չտվեց իր գալուստի մասին, նաև խոստացավ տներ կան պատրաստված, եթե չէ ես կեզ, ձեզ կասեք գնում եմ և տեղ պատրաստելու, արդեն տեղ խոսքը կա նոր շինելու, բայց կա արդեն ամենքին իրա տեղը դնելու, տներ կան, ժառանգություն խոստացավ, հավիտենական կյանք, օրհնություններ, բայց Տերը օդի մեջ չխոսեց այդ օրհնությունների մասին, կարող էր, չնայած իր խոստումը վստահելի է, անսուտ են բերնով է խոսել, հետ կգամ, եթե ապացուցել չլներ, հավատալու ենք մենք, որ Տերն է ասել հետ կգամ, Տերն է ասել ձեզ ժառանգություն կտամ, կտամ, կասկաս չկա, բայց գումարած խոստումին Տերը գրավ էլ թողեց, երկրորդ, ամեն բան երկու-երեք վկայությունով է Տերը հաստատում, ուշացում դաց, գրավ, ինչ է գրավը, մեկը գալիս է քեզ մոտ, ասե քեզնից գումար է վերցում, կամ բանկերից լավ գցենք, համարենք այդպես, օրինակը բերենք, որ գնում է Լոմբարդ, գումար է ուզում, այդ մարդը չի տալիս, ասում է գրավ թող, որ իմանամ հետ է զգալու տանը, եթե չէ, գոնե գրավը կմնա,
Իհարկե Տեր այն մարդ այն անձնավորություններից չի, որ խափի հետ չգա։ Մարդը կարող է ուժը չպատի գնա իր գրավը վերցնելու, կորցնի։ Բայց Տերը Սուրբ Հոգին կորցնողը չի, ինքը տվել է, գալու էլ է, վստահելի երաշխավորություն, պատկերացնում եք։ Ուրեմն մարդը գնում է նորից գրավը վերցնելու, գրավի հետևից պետք է գնա։ Հիսուսը գրավ է թողել, Սուրբ Հոգով մկրտությունը Հիսուսի, մենք ասացինք, չէ՞, մի հարցում, Հիսուսի հարցուն առած լինելու ապացույցն է, նաև Հիսուսի երկրորդ գալուստի ապացույցն է, հետ գալու ապացույցն է, որ անպայման կգա, գրավ է թողել, ժառանգության գրավ, որ անպայման դու ստանալու ես այդ ժառանգությունը։ Ուշացու դարձու եք ինչպես է, մարդը գնում է իր ոսկին է թողնում, հա, մի բան վերցնում է, մենք ինչ թողեցինք Աստծո մոտ, որ մի հատ է գրավը մնացել, մեր ժառանգություն ունեցվածն է այնտեղ, որ շուտով պիտի ստանանք, մեր ունեցվածքը այդտեղ է։ Եվ օրինակ կարդամ երկրորդ Կորինթացիների առաջին գլխի 27 խոսքից, ասում է 20-ից 22-ը կարդամ, որտեղ որքան Աստծո խոստումներ որքան, նրանում է Այոն և նրանում է ամենը Աստծո փառքի համար մեզանով, բայց մեզ հետ Քրիստոսում հաստատողը և մեզ օծողը Աստված է, որ մեզ կնքեցել և հոգու գրավը մեր սրտերի մեջ դրեց։ Հատկացնում եք, մեզ կնքեց և հոգու գրավը, հոգի Սուրբ Հոգով մկրտությունը անվանում է նաև հոգու գրավը մեր մեջ դրեց։ Դրանով համ Քրիստոսի հետ հաստատում է, օծում է, օծությունը, չէ՞, Սուրբ Հոգով մկրտվել նաև նշանակում է Սուրբ Հոգով օծվել։ Կամ երկրորդ Կորինթացի 5:5-ն էլ այսպես ասում, բայց այս ամենը մեզ հաջողել տվողը, այսինքն հաջողվել տվողը, Աստված է, որ հոգու գրամն էլ տվեց մեզ, երկրորդ վկայությունը։ Կամ մեկ ուրիշ վկայությունից, Եփեսացիների առաջին գլխի 13-ից 14-ն էլ հետը, ասում է, որ նրանում և դուք հուսացիք, երբ որ ճշմարության խոսքը լսեցիք, ձեր փրկության ավետարանը, այսինքն ճշմարության խոսք հենց ձեր փրկության ավետարանն է, երբ որ այդ փրկության ավետարանը լսեցիք, որին էլ երբ որ հավատացիք, ավետարանն էլ երբ որ հավատացիք, որ ասում է, Տերը խոստացավ իրեն հավատացողներին տա, այդ Քրիստոսի խաչի հավատքը մեջն է, հարության հավատքը մեջն է, երբ որ այդ ավետարանին հավատացիք, ասում է, խոստմունքի Սուրբ Հոգովը կնքվեցիք, խոստմունքի, ինչու՞ չի ասում խոստումի, խոստմունքի գիրք, մարդ, հա, եղբայր, հոգնակի, խոստմունքի, ասենք խոստումների, միասնական խոստումներ, առանձին չէ, ամբողջը մեկ փաթեթ է, խոստումների կամ խոստմունքը ավելի ճիշտ է, որ մեկ ամբողջություն է, բաժան չի, Սուրբ Հոգովը կնքվեցիք, որ մեր ժառանգության գրավն է, մինչև ստացվածքի փրկություն, նրա փառած գովասանքի համար, մինչև ստացվածքի փրկություն, այսինքն որ ասում, մեր ստացվածքը երկնքում է, փրկությունը սա է, որ արդեն մերը դառնա, մինչև ձերը չդառնա, հլա այդ ստացվածքը փրկված չի, ուրիշ տեղ է, երկնքում է, սա ժառանգության գրավն է, ապացուց, որ այդ ստացվածքին դու Տեր ես լինելու, քեզ հասնելու է հավատացող մարդ, Աստված ձեզ օրհնի։ Սակայն երբ որ դու գնում ես, գրավ ես դնում, օրինակ ասենք մի
միլիոն դրամ փող ես վերցնում։ Մի 500 հազարանոց մի բան տանես, թողես կտան միլիոնը։ Չէ, չէ։ Ասի գրավը միշտ այդ վերցրածից մեծ պիտի լինի։ Հետաքրքիր Սուրբ Հոգին գրավ։ Անձը, անձի տեղ անձ։ Հիսուս ասի, ես կգնամ Սուրբ Հոգին կգա։ Ասի իր փոխարեն անձի Սուրբ Հոգին։ Ոչ թե սխալ ուսմունքների նման Սուրբ Հոգին ասում են Աստծո զորությունն է, ուժն է մենակ, անձ չի, կամ անպատվում է Սուրբ Հոգին, կենդանի հոգուն։ Մի տեղ ասեցի, ասի անձ չի։ Հերրից եկա, ասեցի, օրինակ դու ընդունում ես, որ Աստված բարի է, այո, ամենակարող է, այո, ամենագետ է, այո, նաև Տեր Աստված հոգի է, դու ընդունում ես, որ Աստված հոգի է, այո, մենք կարող ենք ասել Աստծուն, բարի հոգի, հա, մենք կարող ենք ասել, բարի Աստված, հա, մենք կարող ենք ասել, ամենակարող Աստված, ամենագետ, այո, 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 լավ, մենք կարող ասում, որ հոգի է Աստված, կարող ենք ասել, ամենակարող հոգի, հիմա ասում ենք ամենակարող Աստված, բայց փոխենք ամենակարող հոգի, ամենագետ հոգի, բարի հոգի, ասեց այո, ասեց Աստված Սուրբ է, թե չէ, հա, կարող ենք ասել, Սուրբ Աստված, այո, կարող ենք ասում ասել, Սուրբ հոգի, ասում ենք չէ, այդ Սուրբ բառն է խանգարում Սուրբ Հոգուն, հա, բարի հոգի է Սուրբ Հոգի, դարձավ արդեն ոչ անձ, դրա համար Սուրբ Հոգին Աստված անձ է գրավ դրել Հիսուսը, դուք պատկերացնում եք, Աստված ոչ թե միայն իր որդուն տվեց, իր հոգին էլ տվեց մեզ համար, կրկնակի վկայություն, որ մեզ սիրում է, գրավը ունեցվածքից մեծ է, բնական է, այդ ինչ ունեցված պետք է լինի, որ Աստծո առավել լինի, մեծ լինի, հա, այս բան չկա, ամբողջ տիեզերքը հավաքեց 11-ին Աստծո անձի չափ չկա, դրա համար գրավը Սուրբ Հոգին տվեց, մեր ժառանգությունը այնքան մեծ է, որ դրանց վեր էլ բան չկար, որ թող էր գրավ, դրանց ավելի թանկ բան մենակ Սուրբ Հոգին էր, ավելին, առավել, բայց մի կարևոր խոստում էլ Տերը տվեց Սուրբ Հոգով, որ մենք լացեք, ասես Սուրբ Հոգին կգա և հավիտյան ձեզ հետ կլինի, ոչ թե միայն ժամանակավոր մեզ հետ կլինի, մինչև որ ժառանգությունը ստանանք, մինչև որ Տերը գա, Տիրոջ գալուց հետո էլ մենք Աստծո մեջ ձուլված մնալու ենք, հենց Սուրբ Հոգով, Սուրբ Հոգու մկրտությունով մենք Քրիստոսի հետ մեկացած ենք, մեկացած ենք Քրիստոսով, Սուրբ Հոգին մեզ մեկացնում է Աստծո հետ, Քրիստոսի հետ, Սուրբ Հոգին է, որ մեզ դարձնում է Քրիստոսի մարմին, դա համար փափագեցեք, մի խափվեք սուտ ուսմունքներից, այս օրհնությունը թողեք, որ խափեն, ասում են, այս արդեն ուշ է, մեզ համար չի, առաջին, բայց Տերը ասեց հովելի միջով, վերջին օրերում իմ հոգուցը պիտի թափեմ ձեզ վրա, եթե Պետրոսի ժամանակ վերջին օր էր, հիմա ավելի վերջին օր է, հաստատ պիտի մկրտվեք, Աստված ձեզ օրհնի։